Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրերն են Հայկ Գրիգորյան, ազգային առաջընթաց կուսակցության նախագահ, Հայկ Մարտիրոսյան, քաղաքագետ, Արամ Տերզյան, քաղաքագետ, երեքն էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Բարև ձեզ, պարոններ։ Երևի սկսենք ամենահրատապ թեմայից այսօրվա Թրամփի անակնկալ իմպիչմենտը։ Չգիտեք, ում համար սա սպասվել էր, իմ համար անակնկալ էր։ Ինչի այսպես մեկ շաբաթ առաջ որոշեցին Թրամփին իմպիչմենտ հայտարարել։ Միացյալ Թրամփը առհասարակ հայտնի էր իր բուրըն այսպես տեմպերամենտով եւ նաեւ որոշակի էքսենտրիկ հակումներով եւ իշխանությունը անցնցում փոխանցելու այդ ցանկության պակասը կամ ընտրությունների արդյունքները ամեն կերպ վիճարկելու այդ աթոռից կարճելու հակումները, ինչի դրսևորումները տեսնում ենք նաև Հայաստանում, սակայն գործը իմպիչմենտի չի հասնում, բերեց նման օրինակ հետևանքների, ինչը ընդհանուր առմամբ գոնե ինձ համար անսպասելի էր, որ նրա պաշտոնավարման ավարտին կարող է նման արդյունք լինել, բայց հաշվի առնելով, որ մենք գործ ունենք այնպիսի քաղաքական մշակույթ եւ այնպիսի քաղաքական ավանդույթներ ունեցող երկրի հետ, որում կարևորը արժեքները, սկզբունքները, ինստիտուտները եւ ոչ թե առանձին անհատներն են, դա երևի թե այդքան էլ անսպասելի չէր։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ կարծիք եք։ Ես սրան համակարգային եմ նայում ճիշտն ասած, ընդհանրապես նախ Թրամփի վտանգը 2024-ի գլխին կախված է եւ սա ինչ որ առումով առաջին քայլն է նրան արգելելու մասնակցելու հաջորդ ընտրություններին, իհարկե դա բարդ process է, ըստ էության երաստիճան, որի առաջին աստիճանը արդեն անցան իմպիչմենտով, երկրորդը պետք է սենատը դատապարտի, որովհետեւ Հայաստանում շատերը չեն պատկերացնում, թե իմպիչմենտը իրականում ինչ է, կարծում են, թե դա մի գործընթաց է անմիջապես պաշտոնից հեռացնելու, ոչ, իմպիչմենտը դա Միացյալ Նահանգներում միակ արտադատարանական դատական process-ն է, այսինքն դատական process է, որը չի քննվում դատարանում, այլ քննվում է Միացյալ Նահանգների կոնգրեսում, որը բաղկացած է երկու պալատներից, եւ առաջինը հարցը քննվում է ստորին պալատում, քննվում է այն պարագայում, երբ նախագահը մեղադրվում է հանցագործություն կատարելու մեջ։ Հիմա հանցագործությունը այստեղ կոնգրեսի ստորին պալատը արդեն ճանաչեց հանցագործության փաստը, այն է, որ Թրամփը դրդել է ըստ կոնգրեսականների ձևակերպումների հեղաշրջման, ապստամբության եւ այսպես ոչ թե ռազմական ապստամբության, այլ ագրեսիվ ապստամբության եւ բղծվել է ամերիկյան ժողովրդավարության միջնաբերդը կապիտոլիումը կոնգրեսը։ Բայց պիտի հասկանանք նաեւ, որ սա քաղաքական լուրջ գործընթացների արտահայտություն է եւ Թրամփը ակնհայտորեն հրաժարվում էր հեռանալ պաշտոնից, ինչպես իմ գործընկերն արդեն ասաց, եւ սա նախ եւ առաջ ինչու հանրապետականները միացան դեմոկրատներին, շատ հանրապետականների իմպիչմենտի հարցում, որովհետեւ սա մարտահրավեր էր համակարգին, համակարգային մոտեցմանը։ Ընդ որում պիտի ասեմ, որ բանակը, Միացյալ Նահանգների բանակը, որտեղ ռազմուժի, գիտենք, որ Միացյալ Նահանգների բանակը դա ընդհանրապես ռազմուժի մի թևն է, առանձին կան ռազմածովային ուժեր, առանձին կան հիմա ստեղծվել են տիեզերական ուժեր, ամենատարբեր ուժեր կան, եւ դրանց գլխավոր շտաբերի պետերի խորհուրդը նույնպես ըստ էության անուղղակիորեն, բայց հանդես եկավ հայտարարությամբ քննադատելով գործող նախագահին։ Սա պատիժ էր Թրամփին իր հակահամակարգային գործունեության համար, պատահական չի, որ անգամ Մայք Փենսը, որը թերևս իր հույսերը չի կորցրել հաջորդ ընտրություններում հանրապետականների թեկնածու դառնալու, որը բառացիորեն 4 տարի անվերջ անդադար հաջողացել է Թրամփին եւ եղել է նրա ամենահավատարիմ մարդը, ըստ էության հրաժարվեց նրանից եւ հրաժարվեց կատարել նրա ցուցումները։ Այսինքն հակահամակարգայնությունը պատժվեց։ Եվ ավարտելով իմպիչմենտի թեման ասեմ, որ այս առաջին քայլից հետո պետք է դատական process ընթանա, դա իհարկե չի կոչվում դարձյալ դատական process, պետք է ընթանա սենատում, վերին պալատում, որտեղ անցնելուց հետո, որտեղ անցնելը բավական դժվար է եւ որևէ նախագահ երբևէ վերին պալատով իմպիչմենտի չի ենթարկվել, դրանից հետո արդեն նախագահը հեռացվում է պաշտոնից։
Դա է պատճառը, որ Սենատում չդատապարտվելով Կոնգրեսում ստորին պալատում դատապարտվելով Բիլ Քլինթոնը մնաց նախագահության։ Եվ ոչ միայն Բիլ Քլինթոնը։ Եվ Թրամփը մնաց նախագահության իր առաջին իմպիչմենտի ժամանակ անցյալ տարի տեղի ունեցած։ Դրանից հետո արդեն կա երրորդ փուլը, որով կարող է արգելվել ընդհանրապես երբևէ ընտրովի պաշտոն զբաղեցնելը։ Ես սա է Թրամփի հակառակորդների եւ ընդհանրապես Վաշինգտոնյան establishment-ի, որը իր մեջ ներառում է դեմոկրատներին եւ հանրապետականներին, տվյալ պարագայում հանրապետականների մի մասի մասին է խոսքը, արգելելու Թրամփին վերադառնալ, որովհետեւ գիտենք, որ ունի ֆանատիկոսների, ոչ միայն պարզ համակիրների, որոնք բնականաբար կան, այլև մոլերանտ, այսպես կրոնական աղանդի օրինակով իրեն հավատացող, ճիշտ ինչպես Հայաստանում է, ֆանատիկոսների զանգվածներ եւ դա արդեն այլևս վտանգ է նաեւ հանրապետականների համար, որովհետեւ հանրապետական չափավոր խավերը, քաղաքական խավերը կորցնում են ըստ էության հենարանը իրենց չափավոր հետևորդների շրջանում, որովհետեւ ըստ էության Թրամփը այլևս մտավ ամերիկյան պատմության մեջ որպես ամենածայրահեղական նախագահներից մեկը, եթե ոչ ամենածայրահեղը։ Ես այստեղ ինձ ամենաշատ հետաքրքրող հանգամանքը հետևանքներն է մեր ռեգիոնի վրա։ Ոչ թե Թրամփը մի շաբաթ ուշ կգնա, թե շուտ կգնա։ Սա ինչ հետևանք կարող է ունենալ մեր ռեգիոնի վրա։ Եվ ես խնդրենք Արոն Տերզյանը պատասխանի նախ։ Արոն Տերզյան։ Ինքնին կարծում եմ իհարկե իշխանափոխությունը ինքնին բնականաբար Բայդենի իշխանության գալը ամերիկյան արտաքին քաղաքականության վրա ազդեցություն կունենա եւ դա կպրոյեկտվի նաեւ մեր տարածաշրջանի մեծ մերձավոր արևելքի ու մասնավորապես հարավային Կովկասի վրա, քանի որ Բայդենը կարծեք թե ավելի արմատական է տրամադրված մասնավորապես Ռուսաստանի նկատմամբ ռուս-ամերիկյան հարաբերությունների որոշակի վերբեռնման եւ ավելի կոշտ քաղաքականություն վարելու տենդենս է նկատվում նրա օրոք, բայց ինքնին impeachment-ը սա ես ավելի շատ դիտարկում եմ որպես ներքաղաքական երևույթ, որը պարզապես ամերիկյան դեմոկրատիայի եւ ամերիկյան այս քաղաքական համակարգի արձագանքն էր դրա արժեքներից, նորմերի, սկզբունքների շեղման նկատմամբ։ Այսինքն ինքնին թե ինչ արձագանք ունենա Թրամփի impeachment-ը, անկեղծ ասած անմիջական է, այդպես չեմ տեսնում, միգուցե պարոն Մարտիրոսյանը ավելի լավ տեսնի։ Պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն։ Ուրեմն ակնհայտ է, որ ընդամենը մի քանի օր է մնացել, մեկ շաբաթից էլ գրեթե պակաս Թրամփի հեռանալուն, թողնելուն պաշտոնը եւ ակնհայտ է, որ Սենատում դա այլևս տեղի չի ունենա Թրամփի նախագահության օրոք, հետեւաբար սիմվոլիկ բնույթ է կրում։ Թրամփի, բայց իշխանափոխությունը Միացյալ Նահանգներում Թրամփից իշխանության անցումը Ջո Բայդենին անչափ կարևոր է Հայաստանի համար եւ այստեղ ես ուզում եմ մի ոչ կոնվենցիոնալ, այսինքն ոչ ստանդարտ բան ասել մեր Հայաստանի հասարակության համար։ Նախ հասկանանք մի հանգամանք, կարևոր հանգամանք, Թրամփը իզոլյացիոնիստ էր, այսինքն մեկուսացողական էր, եթե բառացիորեն թարգմանենք, իր քաղաքական դոկտրինով, իր քաղաքականությամբ, թե ոչ դոկտրին ուներ, ոչ գաղափարախոսություն եւ սրանով հենց շատ նման է Փաշինյանին, որ ինքն էլ չուներ որևէ իզմ եւ եթե ուներ որևէ իզմ, դա փողիզմն ու եսիզմն էր, այսինքն միայն իր սեփական անձի շահերը եւ միայն փողային շահերը։ Բայց նաև Թրամփը համոզել էր իր ոչ ինտելեկտուալ մոլի հետևորդներին, մոլի բառը ուզում եմ ընդգծել, խոսքը կրկնեմ սովորական Թրամփի համակիրների մասին չէ, մոլի այսպես խելագար, խելահեղ։ Կարողացել էր համոզել, որ ինքը խիստ հայրենասեր է եւ ամերիկյան շահերը մեծապես պաշտպանում է եւ Make America Great Again եւ America First, այսինքն դարձնենք Ամերիկան մեծ դարձյալ եւ դարձյալ Ամերիկան դարձնենք մեծ եւ առաջինը նախ եւ առաջ ամերիկան կարգախոսները երկու դրանք արտահայտում էին միջազգային չափազանց կարևոր գծի փոփոխություն Միացյալ Նահանգներում, այսինքն Միացյալ Նահանգների քաղաքականությունը անցյալ 4 տարիներին դարձավ մեկուսացողական, Միացյալ Նահանգները դադարեց մասնակցել մեծ հաշվով միջազգային հարաբերություններին եւ եթե մասնակցում էր, ապա մասնակցում էր գրեթե գերազանցապես
միայն ու միայն չհաշված Հյուսիսային Կորեայի հետ այսպես ձևական խաղը կարճաժամկետ, որն անարդյունավետ եղավ, մասնակցում էր միջին արևելքում կամ մերձավոր արևելքում Իսրայելի հետ կապված հարցերում, որովհետև այդտեղ Թրամփի ընտանիքը ուներ անձնական շահեր, անձնական հետաքրքրություններ, նաև Թրամփի կապերը անձամբ Իսրայելի ղեկավարի հետ շատ մերձ էին, ի տարբերություն նախորդ վարչակազմի։ Հիմա այս մեկուսացվածությունը ուղղակի ազդեցություն ունեցավ Հայաստանի վրա, եւ սրա մասին Հայաստանում չեն խոսում շատ բաց պատճառով, որովհետեւ Հայաստանի պաշտոնական առումով դաշնակից Ռուսաստանը Միացյալ Նահանգների արք հակառակորդն է, այսինքն գլխավոր հակառակորդ է համարում իրեն Միացյալ Նահանգներին եւ պետք է Միացյալ Նահանգների վրա բարդի այն մեղքերը, որոնք ընդհանրապես Միացյալ Նահանգների չեն, հատկապես հայերի համար, հայերի աչքերում Հայաստանում։ Եվ մենք չենք հասկանում հայաստանյան հասարակությունում, որ չնայած Միացյալ Նահանգների establishment-ը, այսինքն պետական ապարատը եւ ինստիտուտները անկախ նախագահից փորձեցին միջամտել սկանդինավյան խաղաղապահների խնդիրը առաջ բերելով, որոնք իրապես լինելու էին չեզոք եւ որոնք չէին ենթարկվելու որևէ շահերի, որոնք իրապես պահպանելու էին խաղաղությունը, այդ խնդիրը փոխանակ պաշտպանելու Հայաստանը մերժեց Միացյալ Նահանգների առաջարկը եւ պնդեց Փաշինյանի շուրթերը, որպեսզի գան ռուսները, բայց միաժամանակ Սպիտակ տան վարչակազմ, այսինքն Թրամփը հավելյալ քայլեր չարեց, այսինքն դրսևորեց բացառիկ պասիվություն Հայաստանի հարցում։ Կրկնեմ, Միացյալ Նահանգների վարչական ապարատը իներցիայով տրադիցիայի փորձեց միջամտել հօգուտ Հայաստանի, որովհետև Ռուսաստանը այս կոնֆլիկտում ակնհայտորեն բացահայտ եւ անկեղծորեն բռնել էր պրո-ադրբեջանական դիրքորոշում։ Դա մենք տեսանք Ռուսաստանի ղեկավարության բազմաթիվ հայտարարություններից, որ Արցախը եւ արտադրված տարածքները Ադրբեջանի մաս են եւ չեն կարող մնալ Հայաստանի վերահսկողության տակ անժամկետ։ Այս պայմաններում անչափ կարևոր է, որպեսզի հայ մոլի տրամպիստները եւ տրամփամոլները վերջապես հասկանան կամ նրանք ովքեր տեղյակ չեն, որ Թրամփի մեկուսացականությունն էր, այսինքն թքած ունենալը միջազգային հարաբերությունների վրա, Ռուսաստանի հետ հարաբերություններում իր երկրի շահերը պաշտպանելու վրա, որը կարող էր տվյալ Արցախի հարցում օգտակար լինել Հայաստանի համար ունեցավ ողբերգական հետևանքներ։ Թեև կրկնեմ Թոմաս Օբրայենի հայտարարության, հատկապես Լոս Անջելեսում ունեցած բրիֆինգի ասուլիսի ժամանակ, հայտարարությունից երևում էր հստակ, որ Միացյալ Նահանգների ինստիտուցիոնալ համակարգը այնուամենայնիվ ջանքեր անում եւ դրանք չփսակվեցին հաջորդան, որտեղ Սպիտակ տանը նստած էր մեկը, որը անգամ Հայաստանի տեղը չգիտեր։ Հիմա ինչ վերաբերում է Բայդենին, դեմոկրատները, որոնց մեր հասարակության եւ ոչ միայն մեր ամերիկահայ մեր հայրենակիցների մի զգալի մի ծավալուն զանգված հիմա էլ նոր, այսպես դավադրապաշտական տգետ մոդայով սկսել է կոչել գլոբալիստներ եւ տարբեր դավադրապաշտական էժանագին տեսություններ են հրապարակ նետում եւ այսպես պիտակավորում, պետք է հասկանան, որ տվյալ պարագայում նախ իրենք չգիտեն գլոբալիզմը ինչ է եւ երբ ասում են գլոբալիստը, ես ասում եմ դուք գիտեք գլոբալիզմը ինչ է, պետք է հասկանան, որ տվյալ պարագայում, ուզում եմ ընդգծել, տվյալ նեղ կոնտեքստում եւ կրկնում եմ նեղ կոնտեքստում Հայաստանի ամերիկյան գլոբալիզմը անչափ ձեռնտու է Հայաստանին, որովհետև դա նշանակում է միջամտություն Հայաստանի արտաքին քաղաքական իրավիճակին, ոչ թե մոտեցումներին կամ դիրքորոշմանը, այլ իրավիճակին, Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակին։ Դա նշանակում է, եւ հիմա մենք դա տեսնում ենք Մինսկի խմբի մասին հայտարարություններով, առայժմ Ֆրանսիան է կատարում, որովհետեւ Բայդենը դեռևս երդված նախագահ չէ, միայն ընտրյալ նախագահ է ընտրված։ Միացյալ Նահանգները սկսելու է քայլեր անել Ռուսաստանի դերը Արցախի տարածքում եւ ընդհանրապես հայ-ադրբեջանական կոնֆլիկտում նվազեցնելու ուղղությամբ։ Այդ համատեքստում նախ եւ առաջ փորձեր են արվելու սիրաշահել Հայաստանին։ Դա անհնար է լինելու անել Փաշինյանի օրոք, որովհետև Փաշինյանը իմ անձնական խորին համոզմամբ վաճառված է Ադրբեջանին եւ Թուրքիային հանդիսանում է գործակալ եւ երկրորդ կատարում է Մոսկվայի բոլոր թելադրանքները, որոնք բխում են ռուս-թուրքական պայմանավորվածությունների շահերից եւ այդ ծիրից։ Հետևաբար Միացյալ Նահանգները փորձեր անելու է, դրանք սկզբնական շրջանում արդյունավետ չեն լինելու։ Հետո կախված նրանից թե ովքեր կլինեն իշխանության, եթե լինի 17-ը, ապա դա անշուշտ լինելու է Պապից ավելի կաթոլիկ, այսինքն Մոսկվայի շահերը շատ ավելի պաշտպանող, քան ինքը Մոսկվան իշխանություն,
այդ պարագայում իհարկե բացառված չէ, որ ամերիկյան վարչակազմի վերաբերմունքը դառնա բացասական Հայաստանի նկատմամբ, որովհետև ուղղակի պարզ լեզվով ասած ձեռք քաշեն եւ ասեն դուք չեք ուզում մենք օգնենք, ուրեմն կներեք չենք կարող օգնել, մենք կհետապնդենք այլ շահեր։ Ես այս շատ հնարավոր սցենար է, սրա մասին պետք է նույնպես խոսենք։ Բայց եթե եղավ ազգային իշխանություն, որը ոչ թե եղավ հակառուսական, որը ոչ թե եղավ ռուսաֆոբ, այլ հասկացավ Ռուսաստանի շահերը իրավիճակում եւ հասկացավ, որ Հայաստանի շահերը Ադրբեջանի հետ ռուս-ադրբեջանական հարաբերությունները, ռուս-թուրքական հարաբերությունների հետ անհամատեղելի են եւ գոնե այդ կոնտեքստում պետք է վարել լիովին անկախ քաղաքականություն, ապա Միացյալ Նահանգների դերակատարումը կարող է լինել հսկայական։ Եվ այն հայերը, որոնք տգիտաբար կամ միամտորեն մեղադրում էին արևմուտքին, թե ինչու չեք խառնվում, մեզ կոտորում են, տեսեք, մեզ հաղթում են, պետք է այդ հարցը նախ ուղղեին Ռուսաստանին, որ 44 օր չխառնվեց, եւ երկրորդ հերթին պետք է հասկանան, որ եթե դու վանում ես անընդհատ, եթե դու ասում ես ինձ քո օգնությունը պետք չի գնա հեռու, եւ մյուս կողմից կա իզոլյացիոնիստ իշխանություն Միացյալ Նահանգներում, որը շատ չի էլ ձգտում ինչ որ բան անել, ձգտում է, բայց շատ չի ձգտում, այդ պարագայում դու որևէ ակնկալիք չպետք է ունենաս։ Հիմա գալիս է իշխանություն, որն արդեն արել է մի շարք քայլեր, ընդ որում Մերձավոր Արևելքի հարցերով հանձնակատար կամ քարտուղար է նշանակել պետքարտուղարության ազգային անվտանգության խորհրդի պատասխանատու է նշանակել Մերձավոր Արևելքի հարցերով Միջին Արևելքի ՄԳԿ-ին, որը ընդգծված հակաթուրք է եւ Անկարայի կողմից դիտարկվում է որպես քաղաքական լրջագույն թշնամի Վաշինգտոնում եւ անչափ մեծ անհանգստություն է առաջացրել։ Այս բոլոր քայլերը ցույց են տալիս, որ Հայաստանը ունի բոլոր շանսերը բալանսի բերել իր հարաբերությունները թե Ռուսաստանի եւ թե Միացյալ Նահանգների հետ եւ ձեռք բերել լուրջ դաշնակից հայ-թուրքական հայ-ադրբեջանական հակամարտության մեջ։ Ինչ կլինի, ավարտեմ ուղղակի, ինչ կլինի ես չեմ կարող ասել, բայց ես հույսեր չունեմ, որ Հայաստանում կտիրի խելամտություն եւ հայերը կհասկանան իրենց շահերը եւ ես հույսեր չունեմ, որ այս բացառիկ հնարավորությունը, որ հիմա ստեղծվել է Հայաստանի համար, Հայաստանը կօգտագործի հոգուտ իրեն։ Պարոն քաղաքագետներ, շատ լավ է, որ մենք հնարավորություն ունենք, բայց Հայաստանում կարծես թե թե իշխանական մակարդակում, թե առնվազն ժողովրդի գիտակցական մակարդակում գիտակցություն, որ իրաց օգնություն է պետք, եւ այդ օգնությունը Ռուսաստանից չի լինելու, ես կարծես թե չեմ զգում։ Հիմա մենք ո՞նց կարող ենք իրավիճակ փոխել, եթե մարդը ակնհայտորեն սուզվում է, բայց փոխանակ օգնության կանչի, ինքը ուղղակի սիրով սուզվում է։ Sense կարող է մի քիչ չափազանցում, բայց ինքը հստակ չի հասկանում ինչ է նա իրենից վիճակից փրկել։ Նույն ճյուղից բռնել, որը քեզ սեղմա ներքև, մտածելով որ դու բռնել ես քեզ բռնել, խելամիտ չի։ Միգուցե կարելի է ճյուղը թողել ուղղակի։ Երևի այս հարցը ես փորձեմ կապել նախորդ հարցի հետ, հա, ու տենց միասին պատասխանել։ Օրինակ Թրամփի հետ կապված իրադարձությունները ցույց տվեցին մեզ, որ ինչքան կարևոր է ոչ թե անհատը, թե ով է նախագահան, այլ ինչքան կարևոր են ինստիտուտները կամ կառույցները կամ պետական համակարգը ամբողջությամբ վերցրած։ Այսինքն, երբ որ Հայաստանում մենք խոսում ենք, որ նույն 18 թվականի հեղափոխության ժամանակ շատերն էին չէ ընդգծում, որ անհատի ընտրությունը էլի սխալ տեղ է տանելու, մենք դրա փորձ ունենք, բայց մարդիկ էլի գնում էին դրա հետևից։ Կառուցված համակարգ ունենալու դեպքում անհատների բացասական սխալները, նեգատիվ հետևանքները ազգի համար, երկրի համար լինելու են մինիմալ, եթե ոչ ամբողջությամբ վերանալու են։ Այսինքն դա էլ հիմա կապեմ ձեր հարցի հետ, թե որն է մեր դուրս գալու ուղին, ելքը, հա, մեր ճանապարհը, որով կարող ենք այս բացասական վիճակից, հա, մենք հիմա 0-ի վիճակում էլ չենք, մենք 0-ից ներքև վիճակում ենք։ 0 վիճակի գալու միակ չասեմ, բայց իմ համար տեսանելի, հա, հիմնական ճանապարհը նա է, որ պետք է կենտրոնանան ուժերը, այսինքն ովքեր որ հավակնում են որոշակի գործողություններ կատարել, նրանք պետք է միավորվեն ընդհանուր ծրագրի, այնպիսի ծրագրի շուրջ, որի արդյունքում ձևավորվելու է այդ պետական համակարգը, այն կառուցվածքը, որը որ թույլ չի տա, որտեղ տեսեք շատերը ասում են թող վարչապետը լինի մի անձ,
որը հետո խոստանա, որ չի մասնակցելու, այս ամեն ինչին չի են անում, որտեվ բոլորը մտավախություն են, չէ՞, մեկը գա, հետո, բայց իրականում տեղ չի լուծումը նրա մեջ է, որ ովքեր որ համաձայնվելու են գալու, այդ համաձայնությունը պետք է լինի երկիրը դուրս բերել այդ ճանապարհով, երկրի պետական համակարգը կառուցելու ճանապարհով։ Իսկ դա նշանակում է մանրակրկիտ մտածված ծրագիր, մանրակրկիտ մտածված քայլեր, մասնագետների ներգրավում եւ հետո նոր քաղաքական լուծում, որպեսզի քաղաքական լուծումը էլի չդառնա հերթական աֆյորան կամ ինչ ասեմ քաղաքական անդիելանելի վիճակը, ինչպիսին որ մենք հիմա ենք գտնվում։ Հասկանալի է։ Պարոն Թերզյան, դուք ինչ կասեք։ Կապված մասնավորապես այն հարցի հետ, թե ինչու է Հայաստանը շարունակում կարճած մնալ այն ճյուղից, որ ինչպես դուք նկատեցիք, այդ ռուսական ճյուղից, սա բնականաբար շատ ավելի խորքային եւ համակարգային խնդիր է, եթե երկրում կա մի էլիտա, որոշում ընդունող, որը խորին համոզմամբ ռուսական դրածոների համախումբ է եւ որը օգտագործելով ողջ տեղեկատվական ռեսուրսները, այսինքն ողջ պետական ռոպագանդան ուղղում է նրան, որ հասարակության մեջ ստեղծում մի այսպես իրականություն, որում Ռուսաստանը ներկայացվում է որպես Հայաստանի փրկիչ թուրք-ադրբեջանական այդ թշնամական միջավայրում եւ որպես գլխավոր, չգիտեմ, դաշնակից եւ իհարկե նաեւ այդ պատմության չիմացությունը հասարակական լայն զանգվածներին այստեղ չի կարելի մեղադրել, քանի որ կա եւ տգիտություն եւ իրազեկվածության պակաս եւ պատմության չիմացություն, տարբեր քարոզչամեքենաների ազդեցություններին ենթարկվելու միտում եւ օգտվելով այդ ընդհանուր այդ իրավիճակից, այդ ռուսական դերասանները կարողանում են իրենց օրակարգը առաջ տանել եւ նրանք սպասարկում են ոչ թե Հայաստանի ազգային շահերը, այսինքն այսօր բացառությամբ երևի թե ազգային բևեռի, ես Հայաստանում մնացած բոլոր ուժերին համարում եմ կամ գիտակցված կամ ակամա ռուսական ծրագրերին եւ շահերին սպասարկող ուժեր եւ նրանց համար ելակետային է ոչ թե Հայաստանի ազգային շահերն են, ինչը պարոն Մարտիրոսյանը շատ լավ նշեց, որ իրոք կա պատմական հնարավորություն օգտվել դրանից, բայց նրանց համար ելակետային, ինչպես որ եղել է նաև նախորդ տարիների ընթացքում, նախորդ նախագահների օրոք, ռուսական շահերին սպասարկելն է, կայսրության շահերին սպասարկելն է, եւ դրա համար հասարակական այս վիճակն էլ հասարակության մոտ ռեալ, այսինքն իրազեկվածության պակասը դրա հնարավորությունը տալիս է, որ նրանք կարողանան իրենց այդ օրակարգը առաջ տանել։ Եվ արդյունքում իրոք մենք կորցնում ենք հնարավորությունը աշխարհակաղակական տարբեր զարգացումներում Հայաստանի ազգային շահերին համապատասխան որոշումներ եւ քայլեր կատարելու։ Իսկ ինչպես սրա դեմ պայքարել, բնականաբար սա շատ մեծ ռեսուրսներ է պահանջում, բայց նաև պարոն Գրիգորյանի հետ ենք շատ զրույցներ ունեցել, որ տարբեր հարթակներ օգտագործելով իրոք ազգային ուժերին միավորելով եւ մի կողմից տեղեկատվական արշավ, մյուս կողմից նաև ֆինանսական ռեսուրսներ կուտակելով եւ դա նպատակային ծառայեցնելով ազգային օրակարգը առաջ տանելուն հնարավոր կլինի որոշակիորեն այս միտումների դեմն առնել։ Այսօր ես գլխավոր խնդիրը համարում եմ հենց այս տգիտության, անիրազեկվածության դեմ պայքարը, այսինքն պայքարը, որ հասարակությունը հստակ ախտորոշի հասկանա, թե որտեղ են մեր խնդիրները։ Մինչև հասարակությունը դա չի հասկանում, չկա հանրային պահանջ որոշակի արտաքին քաղաքական կամ ավելի լայն քաղաքական քայլեր կատարելու։ Էլիտաները իրենց նեղ խմբակային շահերն են սպասարկելու եւ այդտեղ որևիցե մեկը չի կարողանալու նրանց վրա ճնշում գործադրել եւ նրանց որոշումների գործողությունների վրա ազդել։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ Եթե կարելի է, ես մի բան էլի, ես հարցը չկարողացա հիշել լրիվ այդ ռուսական պահի ասեմ, այսինքն ես որ խոսում էի պետական համակարգ, հա, establishment կամ կայացած պետական
ստրուկտուրաներ ունենալու մասին Ռուսաստանին երբևէ ձեռնտու չի լինելու ու այս 32 տարին ձեռնտու չի եղել ու փաստենա որ երբևէ ջանք չի գործադրվել այդ համակարգ ստեղծելու համար այսինքն Արամը երբ պատասխանում էր այդ հարցին ես ուզում եմ նաև այդտեղ մի հատ ընդհանուր կառուցվածքը հասկանալի լինի մեր ունկնդիրների համար որ այդ ամեն ինչի այդ փոխկապակցված է Ռուսաստանը չի ուզելու որ դու ունենաս establishment եթե դու չունենաս կայացած քաղաքական համակարգ պետական համակարգ իրան ավելի հեշտ է լինելու Լևոնից հետո բերել Քոչարյան, Քոչարյանից հետո Սերժ, Սերժից հետո Նիկոլ ու դրանով կառավարել գաղութը, որովհետև մենք գաղութ ենք, ռուսական գաղութ։ Իսկ ռուսական գաղութը պետք է կառավարվի գաղութում նշանակված հա կառավարիչի միջոցով։ Այդտեղ establishment չի կարող ուղղակի լինել։ Դրա համար դա էլ հենց պատասխանում է հարցին, ինչի ռուսական այդ ճյուղը անհնար է ռուսական ճյուղի վրա ինչ որ բան կա, որտեղ այդ ճյուղը իր էությամբ հակասում է ազգային պետություն ունենալու իմաստին, որովհետև գաղութ ու ազգային պետություն չեն կարող իրար հետ լինել, իսկ Ռուսաստանին պետք չի ազգային պետություն, ու պատմությունը դա ապացույց է։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ կասեք։ Ձեր հարցը ուզում եմ կրկնել, քանի որ իմ գործընկերները խոսեցին եւ որպեսզի հարցը չմոռացվի դիտողի համար, հետեւյալն էր, թե ինչ անել, եթե մեկը սուզվում է եւ չի ուզում փրկվել։ Դուք տալիս եք սարսափելի բարդ հարց, որովհետև այդտեղ արդեն գործիքակազմը մնում է անչափ սահմանափակ։ Ես դեպք գիտեմ, երբ մեկի բավական ստապ մտածող մարդու ընկերը երկար տարիներ ալկոհոլիզմով էր տառապում, շատ լավ մարդ էր ալկոհոլիզմով տառապողը եւ այդ ընկերը ամեն ինչ արեց, որպեսզի փրկի, բայց մարդը չէր հիվանդանոցից դուրս էր գալիս, չէր գնում ռիհաբ եւ այլն եւ վերջում ընկերը ուղակի խաչ քաշեց եւ գնաց եւ այդ մարդը մահացավ եւ ասեց դա իր ընտրությունն է, ինքը որոշել է մեռնել, ինչ կարող եմ անել, եթե շարունակում է խմել։ Հիմա մենք շատ նման ենք այդ իրավիճակին որպես ժողովուրդ եւ նաեւ որպես ազգ։ Մեկ տարբերությամբ, որ խաչ քաշել, ձեռք թափ տալ մենք չենք կարող։ Շատերս ունենում ենք ծայրահեղ հուսահատության պահեր տեսնելով թե ինչպես ենք մենք մեզ դրսևորում, բայց մենք շատ այլ իրավիճակում ենք գտնում, որովհետև չենք կարող ազգի եւ ժողովրդի վրա խաչ քաշել եւ գնալ։ Հիմա ինչու է ստեղծվել այս իրավիճակը նախ որպեսզի հասկանանք ինչպես դրա դեմ պայքարել, պիտի աղբյուրը հասկանանք, պիտի ախտորոշենք հիվանդությունը։ Ինչից է սկսվել մեր ճակերտների մեջ ալկոհոլիզմը։ Պիտի հասկանանք եւ արձանագրենք մի շատ կարեւոր բան։ Ռուսաստանը բավական խելացի պետական մեքենա ունի, ոչ թե ինստիտուտներ, այլ մեքենա, որոնցից ամենախելացին եւ ամենահզորներից մեկը դա հատուկ ծառայությունների մեքենան է, որը ունի պրոպագանդիստական լրջագույն ավանդույթներ դեռևս վաղ խորհրդային շրջանից։ Ամենավաղ խորհրդային շրջանից, դեռևս Լենինի ժամանակներից, անմիջապես այդ հեղափոխական։ Եվ այդ պրոպագանդիստական մեքենան փակ երկրի, փակ խորհրդային միության պայմաններում շատ արդյունավետորեն կառավարել է խորհրդային ժողովուրդների միտքը եւ վարժեցրել պրոպագանդաներին զոհ գնալու։ Հատկապես թիրախային աշխատվել են այն ժողովուրդների վրա, խորհրդային միության, որոնք, ես մի քիչ հեռից եմ գալիս, որպեսզի հստակ լինի իմ տեսակետը, որոնք տարբեր են սլավոնական էթնոսներից եւ բավական բարդ աշխարհաքաղաքական պատմություն են ունեցել եւ դիրքում էին գտնվում։ Եվ հատկապես այդպես աշխատվել է հայ ժողովրդի հետ։ Այս համատեքստում պատահական չի, որ օրինակ խորհրդային վերջին տասնամյակների ընթացքում էր կամ խորհրդային շրջանի կեսից ավելի շուտ, որ հայերի մեջ սկսվեց հակահրեականություն ներծծվել եւ դա հատուկ արվեց Ռուսաստանից, որպեսզի մերձեցում տեղի չունենա Իսրայելի հետ, որը այլևս ամերիկյան եւ հրեաների հետ, որը այլևս ամերիկյան դաշնակից պետություն էր, որովհետեւ ցեղասպանության ընդհանրության հիմքի վրա հայ ժողովուրդը սկզբնական շրջանում զգում էր բավական մերձավորություն հրեաների հետ։ Եվ այդտեղից սկսվեց հայկական հակասեմիտիզմը, որը տեսնում ենք, որ հիմա խանգարում է Հայաստանին վարելու
իմաստուն եւ հավասարակշիռ քաղաքականություն, թեև այդպիսի քաղաքականություն կվարեն այդպիսի լիդերները չենք ունեցել այդպիսի լիդերներ երբևէ, բայց տեսականորեն դա խանգարում է հայկական կողմից, իհարկե իսրայելական կողմից էլ քայլեր կան, որոնք խանգարում են Իսրայելի իշխանությունների, բայց ես հիմնական մեղքը դարձյալ տեսնում եմ հայկական ճամբարում, որովհետեւ որոշ մոտեցումներ թույլ չեն տալիս Իսրայելի հետ այնպիսի հարաբերություններ հաստատել, որպեսզի դա անգլերենով ասած mitigate անի, այսինքն չեզոքացնի իսրայելա-ադրբեջանական բարեկամությունը կամ մի քիչ բալանսի բերի։ Բայց սա այլ թեմա է։ Հիմա ռոպագանդան տարիներ շարունակ աշխատել է ռուսական եւ աշխատել է շատ բարձր մակարդակի։ Վերջին 2 տասնամյակների ընթացքում ռոպագանդիստական պայքարը եւ ծրագրերը Ռուսաստանի ավելի նոր թափ հավաքեցին։ Եվ հայտնի է, որ այսօր անգամ տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում ոչ թե զարգացումների, այլ օրինակ հեքինգի, այսինքն ինտերնետահենության, տարբեր on-line արշավներ, քարոզչական արշավներ կազմակերպելու հարցում Ռուսաստանը համար մեկն է աշխարհում, անգերազանցելի է։ Եվ պատահական չի, որ ամերիկյան նախորդ ընտրությունների ժամանակ իրականում տեղի էր ունեցել միջամտություն զուտ քարոզարշավի տեսքով, այսինքն Ռուսաստանը չափազանց խելացի գործիքակազմով եւ գործիքներով հիմնականում Facebook-ում, Twitter-ում եւ Instagram-ում վարել էր հստակ Թրամփամետ գիծ եւ ամերիկացիներին համոզել էր, որ դա ամերիկյան տեղեկատվություն է։ Եվ այս համատեքստում է նաեւ, որ շատ դավադրությունների տեսություններ, որոնք անգամ ԱՄՆ-ում են տարածվում, օրինակ Թրամփիստների շրջանում, դրանք սկիզբ են առնում Ռուսաստանում։ Դեզինֆորմացիան, ապա տեղեկատվությունը եւ դավադրությունների տեսությունները դա շատ լուրջ զենք եւ գործիք է, որի լավագույն կիրառողն այսօր աշխարհում անհերքելիորեն եւ անվիճելիորեն Ռուսաստանն է եւ սրա համար պետք է ուղղակի արժանին մատուցել Ռուսաստանին, որից պրոֆեսիոնալ գործ են անում։ Պատկերացրեք, եթե Միացյալ Նահանգներում հասարակական որոշակի կարծիք կարող է ձևավորել ռուսական ռոպագանդիստական մեքենան, այն ինչ կարող է անել Հայաստանում։ Եվ Հայաստանում տասնամյակներ շարունակ, 30 տարի շարունակ, հատկապես տեղական տեղապահ իշխանությունների ձեռամբ, այդ թվում նաև սրա ազգային դավաճանի իշխանության ձեռամբ, այդ թեզերը շատ լայն տարածում են ստացել։ Հիմա արդեն ուղղակի անկախ տարբերակով դրան գալիս են Հայաստան։ Եվ Հայաստանում կա այսպիսի մտայնություն, օրինակ, որ իհարկե Նիկոլ Փաշինյանին հեռացնելու կոնտեքստում է ասվում, բայց ամենևին ազգային եւ խելացի մոտեցում չէ։ Օրինակ, եթե պիտի այսպես ավարտվեր, ապա մենք պիտի ուրեմն շուտ հանձնեինք տարածքները, որ այսքան զոհեր չունենան։ Եվ ոչ ոք չի խոսում, որ ուղղակի պիտի դավաճանությունը ի սկզբանե տեղի չունենար, կռվենք մինչև վերջ եւ մենք այսպես չէինք պարտվելու երբևէ, եթե անգամ որոշ ավելի զոհեր ունենայինք, բայց ավելի լավ է, մենք ավելի զոհեր ունենայինք, քան այն տարածքները կորցնեինք, որոնք անպայմանորեն հանգեցնելու են տասնապատիկ ավելի զոհերի եւ երկրի ոչնչացման, քան այն եթե կունենայինք, եթե շարունակեինք կռվել։ Բայց դա իհարկե հնարավոր է ազգային իշխանություններով։ Սա թեզերից մեկն է։ Մյուս թեզը օրինակ, որ Բայդենը, ինչպես արդեն ասեցի, գլոբալիստ է, այսինքն մի ուժ, որը կարող է միջազգային ասպարեզում եւ Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա հակամարտությունում հայամետ դիրքորոշում ընդունել, ելնելով ամերիկյան շահերից նախ եւ առաջ իհարկե, բայց այդ շահերը համընկնում են, որովհետեւ այդ մարդուն վարչակազմը եւ ուժը եւ երկիրը վարկաբեկվի, նետվում է հրապարակ գլոբալիստ Բայդեն արտահայտությունը, չգիտեմ, անգամ խելագար ձևով ասում են մանկապիղծ Բայդեն, հա, ինչ տեսանյութեր են տարածում, որտեղ այսպես պապիկի դիրքերից ելնելով համբուրում է երեխաների ճակատը կամ գլուխը, հա։ Եվ տեսնում եք արշավ օրինակ Հայաստանի նախագահի դեմ, եւ սա նույնպես շատ հետաքրքիր բան է։ Ինչու է արշավ վարվում նախագահի դեմ։ Ես երբևէ նախագահի ֆանատը չեմ եղել, ես երբևէ իր գործելավոճը չեմ ընդունել եւ չեմ արդարացրել, բայց կոնկրետ այս իրավիճակում հետ պատերազմական շրջանում նախագահը հանդես է գալիս շատ կառուցողական առողջ մոտեցումներով եւ նաեւ պահանջում է հրաժարականը սրա, որը անչափ կարեւոր դիրքորոշում է եւ պետք է սատարել այս դիրքորոշումը։ Հիմա նախագահին հանում են անգլիական, չգիտեմ, շահերի սպասարկու, արքայազն Չարլզի գործակալ, ծիծաղելի հիմարագույն բաներ են ասում, ինչի համար, որպեսզի Հայաստանին հանեն արևմուտքի դեմ Անգլիայի միջոցով, պլյուս, քանի որ նախագահը ակնհայտորեն իր համար արդեն որոշում է կայացրել, որ իր կախվածությունը Ռուսաստանից մեծ չէ,
որտեղ երևի տարիքի հետ կապված խնդիրներ կան եւ ամբիցիաների հետ կապված խնդիրներ կան, արդեն այսինքն երևի ամբիցիաներ չկան կարծում եմ, ինքը անկախ է իրեն պահում եւ սկսվել է արշավ ներսից նախագահին մեղադրելու ամեն ինչի մեջ։ Փոխանակ հասկանալու, որ այդ մարդու այս կտրվածքով դիրքորոշումն է, որ միակ հայանպաստ եւ անկախ դիրքորոշումն է։ Ես ընդհակառակը նախագահին մեղադրում եմ հիմա ոչ շատ ագրեսիվության եւ ոչ շատ ակտիվության մեջ։ Ես կարծում եմ նա պիտի շատ ավելի կտրուկ հայտարարություններ աներ։ Ես կարծում եմ որ նա պիտի վարչապետին օրենքից դուրս հայտարարի։ Այս կոնտեքստում ինչ անի ժողովուրդը հիմա։ Պետք է ժողովրդին մատուցել ճշմարտությունը, բայց դա Սիզիփոսյան աշխատանքի պես մի բան է։ Երբ դու ահռելի ժայռաբեկորը լեռնիվեր ես գլորում, ոչ թե վար, ոչ թե ներքև, այլ վերև։ Սա մի բան է, որը մենք անում ենք անընդհատ եւ ենթարկվում ենք ամենատարբեր հարձակումների։ Ես վստահ եմ, որ կեղծիքներ են տարածվելու մեզանից յուրաքանչյուրի հանդեպ, այդ թվում նաև ազգային ժողովրդարական բևեռի, միակ ազգային ուժի հանդեպ։ Ես վստահ եմ, որ մարդկանց եւ անձերին վարկաբեկելու լուրջ արշավ է սկսվելու եւ ամեն կերպ փորձելու են մեսիջը կոտրելու համար մեսիջը բերողին, այսինքն սուրհանդակին ջարդել։ Պիտի սա անենք եւ պիտի ժողովուրդը գործի գցի իր դարավոր իմաստնության գործոնը եւ հասկանա որտեղ է իր շահը։ Մենք ամեն կերպ մեր խոսքով փորձում ենք օգնել դրան, դա առայժմ գրեթե որևէ արդյունք չի տալիս, որովհետեւ դու չես կարող ավտոմատով պայքարել բայրակտարների դեմ եւ սա նույն բանն է։ Մենք մեր խոսքով պայքարում ենք ահռելի ռոպագանդիստական մեքենայի, մեդիա ռեսուրսների եւ Հայաստանի պետական ապարատի կեղծ գաղափարների դեմ։ Ուրիշ ինչ պետք է անել, ես չգիտեմ, մարդիկ պետք է իրենց վրա աշխատեն։ Իմ գործընկերները ասացին, որ կա տգիտություն, գիտեք, եթե մարդը մի բան չգիտի, ամոթ չէ, բայց ամոթ է չսովորելը եւ չիմանալը եւ չլսելը եւ ականջալուր չլինելը։ Ամոթ է տգետ ոչ թե լինելը, այլ տգետ մնալը։ Եվ եթե դու տգետ ես մնում, դա արդեն շատ մեծ թերություն եւ վատսական կողմ է։ Այստեղ մենք շատ լուրջ աշխատանք ունենք անելու։ Պարոն քաղաքագետներ, տեսեք, ես քաղաքագետ չեմ, ես վերլուծաբան չեմ։ Ես համես երաժիշտ ես, շատ եմ պատտվել աշխարհով մեկ։ Աշխարհով մեկ մի բան կա ընդհանուր մարդկանց մեջ, դա բարեկեցության ձգտումն է, եւ դրան հասնելու ձևերն են տարբեր ընդհանուր, հա։ Նայեք, այս պատույտների եւ անալիզի արդյունքում այս տարբեր քանակի երկրների մեջ ես ուզում եմ հասկանալ որն է բանալին, որ այս երկիրը չունենալով ոչ մի ռեսուրս, այդպես ընդգծված, հա, որի կես ռեսուրսը այսինքն հարուստ լիներ։ Շատ բարեկեցիկ կյանք ունեն, ընդ որում թոշակների մակարդակի վրա հարցուկ գործելը շատ բարձր է եղել, սոցիալական ապահովության վրա, կրթություն իրավունքի հնարավորությունների մասն է խոսքը։ Ինչպես? Որ երկրի մասն է խոսքը։ Ես հիմա կասեմ, շատ երկրներ, որոնք չունեն, այս հնարավորությունները կա։ Իսկ շատ երկրներ, որոնք այդ ռեսուրսներն ունեն, օրինակ ասենք նույն Թեկուզ Ադրբեջանում, թեկուզ Ռուսաստանում, Հայաստանն քիչ ռեսուրս չունի։ Չկան այդ հնարավորություն, այդ միջին շերտը չկա, ապահովություն մարդիկ չունեն եւ վիճակը շատ ցածր է կենցաղային մակարդակի։ Ես եկել եմ եզրակացության, որ դրա հիմքը միակ պատճառը դա համակարգն է։ Ստե մի հատ կա անգլոսաքսական համակարգ, եթե վերցնենք այդպես ասենք, արևմտյան համակարգ եւ ռուսական համակարգ, այս չեկիստական համակարգ, կոռուպցիոն համակարգ։ Օրինակ, արևմտյան համակարգում դու քծնելով, լինելով անգրագետ, կատադար կներեք, իդիոտ, դու չես կարող կարիերա անել, լինել չեմ խոսում հարուստ ապրելու մասին։ Բայց դու կարող ես եւ պարտավոր ես լինել, որ դու ասենք հայկական, ռուսական, ադրբեջանական միջավայրում դու հայտնվես իշխանական ամենաբարձր օղակներում։ Հիմա հարցը ինչին է վերաբերվում։ Դա իմ համոզմունքն է, որ մենք թողենք Հայաստանում ժողովրդին ոչ մի պրոպագանդա չանենք։ Ինքը որ կացուցաձև է կընտրի, պարոն այդ, որ գիտության, հա, ճանապարհը բռնի, լավ մասնագետ դառնալով կարիերայի, թե կատարալ իդիոտ լինել, կամակատար, քծնող,
ու գնալ այդ ձևով վաստակեր կյանքի ապրուստեր դառնալ ասեք շիշ բռնող մակարդակի վրա, բայց ասենք միլիոն։ Ո՞մ է ժողովրդին ոչ մի բան չանել, ոչ մի քարոզչություն, ինքը ո՞ր է կընտրել։ Սա շատ կարևոր է իմ համար, որ ես իմանամ մեկ ինչի վրա կամ շանս ունենք աշխատելու, թե ձեռներս կարելի է թափտալ ու հաշտվել իրականության հետ։ Եվ Հայկից սկսենք Գրիգորյան, ոչ չի խոսացել։ Պարոն Գրիգորյան, ինչ կասեք։ Վարդան ջան, շատ հետաքրքիր հարց է, իրականում ինքը մի քանի հարց է, ու ինքը քաղաքական չի, ինձ դա փիլիսոփայական հարց է։ Քաղաքագիտական է, օրինակ շատ տարբեր։ Ես կարծում եմ քաղաքագիտական Չէ, հեսա կբացատրեմ ինչի։ Մի վարքյան ասեմ։ Տարբեր ազգերի մեջ օրինակ հիմա ըստ ինձ թվում է կհամաձայնենք Հնդկաստանը ռեսուրսներով Հայաստանից ասենք ավելի թույլ չի, չէ, բնակչությամբ էլ ինքը միլիարդից ավել է, այսինքն ինքը ունի լրիվ պոտենցիալը, որ լինի Ամերիկա կամ զարգացած երկիր, ինքը 1 միլիարդից ավել բնակչություն ունի, տարածքով տասնյակի, հինգյակի մեջ է, ինչ ասեմ, օվկիանոս ունի, ամեն ինչ ունի, որ վերցնես, հա, Ամերիկայից որ վերցնես, ոչ մի ինչի ինքը ինչի նույնիսկ ինքը Կանադա չի, ինչի ինքը Ֆրանսիա չի։ Հիմա այնտեղ մարդիկ նայել եք դուք, տեսած կլինեք, տարբեր վիդեոներ կան իրանց կենցաղը, այսինքն պարոն Գրիգորյան, կներեք ասեմ, այնտեղ կաստաների խնդիր կա, դա շատ լուրջ խնդիր է Ամերիկանի համար։ Չէ, Հնդկաստանի համար։ Բայց ինքը համարվում է հզորագույն երկրներից մեկը այսօր։ Այնտեղ կաստաների խնդիր կա, որ զարգացումը շատ խանգարում է դառնում։ Ձեր հարցը ապրելու ձևի կենցաղի մասին էր։ Հիմա տեղ գալիս է Մարքսի թե Էնգելսի չեմ հիշում, ում ասածներ, կեցությունն է պայմանավոր գիտակցություն, թե գիտակցությունը։ Դա փիլիսոփայական մեծագույն խնդիր է, այսինքն միանշանակ պատասխանը չկա, բայց եթե ելնենք նրանից, որ ես օրինակ գտնում եմ, որ գիտակցությունն է պայմանավորվում կեցությունը, չնայած ինքը նաև ռեֆլեքսիվ հետել է ազդում։ Նշանակում է, որ ձեր հարցի պատասխանը հետևյալն է, այն մարդիկ են կամ այն ազգերը, ու եկեք ազգը մի հատ դարձնենք մարդու վրա, հա։ Մենք մարդիկ ծնվում են հավասար հնարավորություններով, ենթադրենք։ Մեկը հարուստ ընտանիքում, մեկը աղքատ, բայց մեկը սովորում է, մյուսը չի սովորում, մեկը ձգտում է բարեկեցության, մյուսը չի ձգտում, մեկը ձգտում է ինչ-որ մի գիտության, մյուսը չի ձգտում, այսինքն անհատական մակարդակում ոնց որ կան մարդկային տարբերություններ, նույն ձևի ազգերի մեջ կան։ Ինձ թվում է, որ դա գալիս է տվյալ ազգի հավաքական գիտակցությունից, այսինքն նրա մեջ գերիշխում են քանի տոկոսն է գերիշխում ազգի մեջ, ինչի ենք մենք sense բաներ գտնում, չէ՞, հակասություններ ազգի մեջ։ Ազգի մի մասը կարող է 10%-ը ուզում է մի զարգացման ուղի երկրի համար, 20%-ը մի 50%-ը ի վերջո ազգը գնում է կամ երկիրը այն ուղղությամբ, որը մեծամասնությունն է, այսինքն ես ինչի անհատականից սկսեցի։ Անհատական մակարդակում մենք ինչ ունենք, այստեղ գալիս ենք նաև Արամի ասածին, այսինքն որ ինքը ասում է որ տգիտություն, բացասական իմաստով չէ տգիտություն, այսինքն չինֆորմացվածություն, չես սովորել, չես կարդացել, չես ուզում սովորես, չես ուզում կարդաս, չես ուզում լսես, չես ուզում զարգանաս։ Եթե մեծամասնությունը հասարակության այդ վիճակի մեջ է, այդ հասարակությունը չի գնալու, հասարակության մեջ զարգացման ձգտող մարդիկ լինելու են փոքրամասնություն, նրանք եղանակ տենց չեն փոխելու, նրանք կամ արտագաղթելու են, նույն Հնդկաստանից արտագաղթում են։ Ես գիտեմ մարդիկ Հնդկաստանից, որոնք արտագաղթել են զուտ կենցաղային պատճառով, օրինակ իրանց ավանդույթների, որովհետև իրանց հարսանիքը պետքա լինի պայմանավորված։ Եթե 21-րդ դարում Հնդկաստանի պես երկիրը չի կարողանում հաղթահարել իր այդ ավանդույթը, որի պատճառով մարդիկ գնում են, մեր մոտ էլ ուրիշ պատճառ կա արկա։ Մեր մոտ էլ չեն կարող հաղթահարենք, որ ընտրությունները չպետքա կեղծվեն, կաշառք չպետքա լինի։ Հիմա հնդիկը այն չի կարող հաղթահարի, մենք էլ այն չենք կարող։ Գլոբալ որ վերցնենք, դա դուրս է գալիս, որ իմ տրամաբանությունը բերում է նրան, որ գիտակցությունը պայմանավորում կեցությունը անհատական մակարդակում, անհատներից կազմված հասարակությունն էլ նույն տրամաբանությամբ գնում է եւ կատարում է որոշակի որոշումներ ու ընտրում է իր ճակատագիրը։ Հիմա Հայաստանին ոչ մի բան չի խանգարում, որ ինքը լինի ժամանակակից արևմտյան արժեքներ կրող, ազգայինի հետ համադրված, հա, ոչ մեկ չի ասում հրաժարվի ազգային քո բաներից, բայց այսինքն ու ձեր ասածը, որ ասում եք ռուսականա կամ արևմտյան, այդքան էլ տենց չի։ Ռուսականից բացի կա արևելյան, կա արաբական աշխարհ, ամեն մեկն էլ ունի իր ուրույն բանով, որևէ մեկը չի ասում վերացրա ազգային քո առանձնահատկությունը ու դառի, բայց ես կառավարման համակարգի մասին եմ խոսում, հայ ջան, ես կառավարման համակարգում արաբական աշխարհում չկա կառավարման համակարգ։ Արաբական աշխարհում ներդրված նույն անգլոսաքսոնական կառավարման համակարգը, որ
Կատար ու Դուբայ, ասենք, չգիտեմ։ Դա այնտեղ կար խառնուրդ համակարգը, որը ոչ այնա, ինքը տեղական բաներին համաձայնեցված, օրինակ Ուտեսու չի զարգանում։ Հա, Միջին Ասիայում օրինակ ոչ ռուսականն է, ոչ արևմտյանն է, այնտեղ ժառանգապար չգնում է, իրանք ուզում են։ Այսինքն ուզում եմ ասեմ ընդհանուր գծերով ես տենց եմ հարցինամ, չգիտեմ որքանով պատասխանեցի, բայց հա, եթե պրակտիկ նայենք, հիմա Հայաստանում պետքա հայ հասարակության մեջ մեծանա այն մարդկանց տեսակարար կշիռը, որոնք ոնց որ ունեն հակվածություն դեպի գիտելիք, դեպի զարգացածություն, դեպի առաջընթաց, այսինքն ուզում են իրանց վիճակը լավանա, ոչ թե նույնը մնա, ոչ թե ասենք կաշառքով պատված չեն։ Այսինքն այո, որոնք ուղեղը օկուպացված չի, երբ իրանց ուղեղը արդեն օկուպացված չլինի, իրանք կուզենան նաև ֆիզիկապես օկուպացված չլինեն, ու դա բնականաբար շղթաների իրար հետևից կբերի զարգացման։ Համար երևի Մարտիրոսյան Հայկի ասած տարբերակն է, մեր գործն է ասել, խոսել, մնացածի գործն է գրել, ելույթ ունենալ եւ այլն, իսկ մնացածի գործն էլ արդեն իրանց հնարավորության սահմաններում ինքնակրթվեն։ Ես կարծում եմ պատմության դասերը պետքա ես մի հատ օրինակ բերեմ, հանրային հեռուստատեսությունը շատ կարևոր է այս հարցի մեջ, այսինքն ազգային պետության, ընդհանրապես նորմալ պետության մեջ հանրային հեռուստատեսությունը շատերին կարող է թվա ԱՄՆ-ում չկա հանրային հեռուստատեսություն, բայց ԱՄՆ-ում կա հանրային հեռուստատեսություն, հանրային հեռուստատեսությունը ցույց են տալիս միայն գիտությանը վերաբերվող, հա ու պատմությանը վերաբերվող դոկումենտալ նյութեր, այսինքն դրանով որևէ երկիր չպետք է ուզենա, որ իր հասարակությունը լինի անմակարդակ, անգրագետ, տգետ։ Եթե դա ազգային պետության լրատվությունը Հայկ, նաև ամենավորակյալ լրատվությունը PBS-ի, այո, News Hour-ը։ Բայց ուզում եմ ասեմ, մեծամասամբ PBS-ը նախատեսված է public հանրային հեռուստատեսությունը տրամադրել ժամանակակից, այսօր խիստ կասկածում եմ, որ Հայաստանի բնակչության քանի տոկոսն է տեղեկացված այն գիտելիքներից, որը այսօր միջին վիճակագրական ամերիկացին կարող է միացնի անվճար հանրային հեռուստատեսությամբ նայի, այսինքն դա շատ մեծ լուրջ խնդիր է, այդ ամեն ինչը պետք է հայերեն թարգմանվի, մատուցվի, բացատրվի, որովհետև նորից եմ ասում, գիտակցությունը կբերի կեցության, այսինքն գիտակցությունը պետք է փոխվի, որ այդ մարդը ուզենա իր առօրյան փոխի, եթե իր գիտակցությունը չփոխվի, իր առօրյան չի փոխի, իր առօրյան ինքը համարում է դա ամենալավն է այս պահին ինչ։ Պարոն Տերզյան, դուք ինչ կասեք։ Իրականում բնականաբար շատ բազմաշերտ հարց է, բայց եթե փորձենք ավելի ընդհանրական անդրադառնալ, այստեղ շատ գործոններ կան, գործոններից մեկը երևի թե եւ ընդհանուր մշակույթն է, եւ մասնավորապես քաղաքական մշակույթը, ամերիկյան հայտնի քաղաքագետ Ալմոնդը երբ որ փորձում էր քաղաքական մշակույթը դասակարգել մայրցամաքային եվրոպական, անգլոսաքսոնական, արևելյան պատրիարխալ տարբեր տիպեր էր առանձնացնում, օրինակ ասում էր ինչն է հենց անգլոսաքսոնական մշակույթի այդ սպეციფიკան, որ դա հոմոգեն է եւ կոնֆլիկտային չէ, եւ այստեղ կա այդ իրոք համակարգի արժեքների, սկզբունքների, ինստիտուտների այդ կայունությունը, որոնք անհատներից ավելի վերանձնային, այսինքն երևույթներ են։ Եվ կա արևելյան, ավելի կոնֆլիկտային, անձնավորված, ավելի այսպես հախուռն համակարգ, որը եւս Հայաստանում բնականաբար գերիշխող է։ Եվ այստեղ գիտեք ընդհանրապես, եթե ես միշտ օրինակ հարցեր եմ, ինձ մոտ հարցեր են առաջացել, ասեմ Հայաստանը եւ Պարսկաստանը եղել են հարևան պետություններ, Հայաստանը ոչ տարածքով է զիջել, ոչ հզորությամբ։ Ինչպես է ստացվել, որ Պարսկաստանը երբևիցե չի կորցրել իր պետականությունը, իսկ Հայաստանը հայտնվել է նման աննախանձելի իրավիճակում եւ այդտեղ արդեն տեսնում ես նույն արշակունիների օրոք, ինչպես գիտակցաբար հրաժարվեցին պետականությունից, Բագրատունյաց Հայաստանում, այսինքն շատ խնդիրներ գալիս են նաեւ երևի թե պետականամետության պակասից, պետականամետ մտածողությունից եւ այդ ինդիվիդուալիզմի մեր մշակույթը երևի թե ինչ որ առումով իհարկե կան նաեւ կոլեկտիվիզմի դրսևորումներ, բայց եթե խոսքը գնում է պետական հարցերին, ազգային հարցերին, մենք ավելի շատ ինդիվիդուալիստ ենք եւ յուրաքանչյուրը ավելի շատ մտածում է իր նեղ անձնային, քան թե պետական շահերի մասին, եթե ավելի այսպես ընդհանրական նայենք, իրոք մեզ մոտ այդ պետական մտածողության պակասը շատ է, շատ բացասաբար է ազդում եւ արժեքները իրոք այնպես է ստացվել,
Այ հաճախ ինձ համար շատ վիրավորական է, երբ որ հզոր մշակույթ ունեցող հայ ազգին ասում են առևտրական ազգ։ Եվ դա իր հերթին նաև բերում է որոշակի արժե համակարգ, այսինքն որ արժեքներն են մեզ մոտ սկսում գնահատվել։ Ինձ համար օրինակ շատ էլի անհասկանալի անընդունել, թե ինչպես կարելի է շուստրիությունը, այսպես ասած, համարել արժեք, խորամանկությունը։ Մարդ չի կարող, գիտեք, օրվա կեսը բարոյական լինել, օրվա կեսը անբարոյական։ Թե դու խորամանկությունը համարում ես արժեք եւ դրա չափանիշով ընտրում ես առաջնորդ, ապա նման խորամանկաբար նաև իր սեփական ժողովրդին նման աննախանձելի վիճակում կդնի, ինչը որ հիմա մենք տեսնում ենք, հա։ Այսինքն կա նաև իրոք արժեքների խեղաթյուրվածություն եւ արժեքային որոշակի, հա, այդպես դեգրադացիա, որը էլի պատմականորեն պետության պակասով ձևավորվել է եւ այս ռուսական ուղերձերում ավելի է հասկանում այդ խնդիրները։ Եվ ամենակարևորը նրա մասին, ինչի մասին ես շատ եմ խոսել, ազգային այդ էլիտայի պակասը, ազգային եւ ազգային մտավորական էլիտայի, որը ելակետային համարի ազգային շահերը հասարակության մեջ, իհարկե խոսքը այստեղ ավելի շատ մտավորական էլիտայի մասն է, ունենա այդ կշիռը, հեղինակությունը եւ այդ ուժը հասարակությանը իր հետևից տանելու ճիշտ արժեքներ ձևավորելու համազգային ինչ-որ գաղափարներ, նպատակներ ուրվագծելու եւ հասարակությանը ուղղորդելու, հա, նպատակային գործողությունների մենք տեսնում ենք, որ իրոք այսօր կան իհարկե առանձին մտավորականներ, կան առանձին ազգային գործիչներ, սակայն որպես հավաքական ուժ, որը կարողանա ազդել հանրույթի վարքագծի եւ մտածելակերպի վրա, դա լուրջ խնդիր է։ Եվ պատահական չէ, որ ռուսները միշտ թիրախավորում են Գարեգին Նժդեհին եւ մյուս հայ այդ ազգային գործիչներին, որովհետեւ փորձում են այդ ազգային գաղափարը արժեզրկել, դրանց կոչել ֆաշիստներ, չգիտեմ, ընդեն նացիստներ, նացիոնալիստներ բացասական իմաստով, եւ արդյունքում դարձյալ այս ռոպագանդայի արդյունքում իրոք այդ խեղաթյուրվածությունը ավելի է խորանում եւ ավելի է սաստկանում, դրա հակակշիռը, այսինքն են մարդիկ, որոնք պետք է դրա դեմ պայքարեն, չունեն համապատասխան կամ ռեսուրսներ, կամ չգիտեմ, ավելի իրենց անձնական գործերով զբաղված միգուցե ժամանակ չունեն, մի խոսքով այդ խնդիրները մնում են չլուծված։ Պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն։ Շատ լավ հարց է, ես իհարկե ամեն ինչ տեսնում եմ գաղափարական կոնտեքստում, դուք կադրը չեք փոխում, Վարդան։ Ոչինչ։ Ամեն ինչ տեսնում եմ գաղափարական կոնտեքստում, ինձ համար բանալին գտնում է գաղափարական դաշտում։ Ուզում եմ պատմական փոքրիկ էքսկուրս անել եւ որպեսզի հասկանանք, թե ինչու է այդպես եւ ինչ անել։ Եվրոպայում, հատկապես արևմտյան աշխարհում այսօրվա պատկերացումներով, միջին միջնադարում ամենաբարբարոս ժողովուրդները եւ պետությունները որոնք էին։ Սկանդինավները։ Ովքեր են այսօր աշխարհի ամենաբարեկեցիկ եւ ամենակաղաքակիրթ ժողովուրդները։ Իհարկե սկանդինավները։ Ինչպես ստացվեց, որ միջին միջնադարից, ընդ որում մենք չենք խոսում վաղ միջնադարի մասին կամ նախապատմական ժամանակների մասին, չէ, բավական այսպես առաջացած ժամանակների մասին, միջին միջնադարում սկանդինավները ըստ էության ունեին մարդասպանների ջոկատներ եւ ապրում էին դրանով, որսորդներ էին եւ ձկնորսներ էին, նստում էին նավերը, գալիս էին Եվրոպա, սկսվեց Անգլիայից մինչև Ռուսաստան հասան, մորթում էին, թալանում էին, ոչնչացնում էին, այրում էին, հետ էին բերում Սկանդինավիա, ապրում էին։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ տեսնելով եվրոպական կյանքը, թալանելով եւ ոչնչացնելով, հասկացան, որ իրենք էլ են ուզում այդպիսի կյանք եւ հասկացան, որ թալանով եւ սպանդով չեն կարող այդպես ապրել։ Դա շատ լավ տերմին կա, sustainable չէ, այսինքն կայուն չէ։ Դա ինքն իրեն պահող համակարգ չի։ Այդ համակարգը չի կարող իրեն արդարացնել։ Ինչ արեցին, վերադարձան Սկանդինավիա, որոշեցին զբաղվել հողագործությամբ եւ առևտրով։
որովհետև շատ էին ճամփորդել, ամենաշատ ճամփորդածները ռազմական կամպանիաների պատճառով հենց իրենք էին ծովով եւ հրաշալի նավագնացներ էին։ Եվ հասկացան, որ ընդհակառակը իրենք պիտի ոչ թե ռազմականացված գծով գնան, այլ գնան շատ ավելի քաղաքակրթված եւ փոխըմբռնման ճանապարհով։ Եվ այնքան կատարելագործվեցին դրանում, որ հասան այն կատարելությանը, որը ունեն այսօր։ Այսօր ես կարծում եմ բազմաթիվ չափորոշիչներով, եթե չասեմ բոլոր չափորոշիչներով գրեթե, իրենք առաջին տեղում են եւ իրենց ազգային նկարագիրը չեն կորցրել։ Գաղափարախոսությունն էր նաեւ, որ փոխեց հրյա ժողովրդի կյանքի առանցքը։ Ես ուզում եմ մենք հստակ մի բան արձանագրենք։ Հրյաները մինչև 20-րդ դարի սկզբները կամ մինչև 20-րդ դարի անգամ կեսերը, նախքան կեսերը, ապրում էին շատ դաժան, չարքաշ կյանքով եւ ապրում էին այդպես հազարամյակներ շարունակ իրենց պետությունը կորցնելուց հետո, Երուսաղեմը Հռոմին ամբողջությամբ հանձնելուց հետո։ Եվ գիտենք, որ պոգրոմներ էին լինում, բաներ էին լինում, հրյաները ամենևին բարեկեցիկ չէին։ Եվ ընդամենը մեկ բարեկեցիկ ֆինանսական հրեական ընտանիքի եւ մեկ գաղափարախոսի Հերցլի շնորհիվ 10-րդ դարի վերջին իրենք ունեցան ազգային գաղափարախոսություն, որն իհարկե հիմնված էր իրենց կրոնի վրա, բայց կարևոր չի, դա գաղափար էր, դա երազանք էր։ Ինչ է գաղափարը։ Դա ձևակերպված երազանքների համակարգ է եւ պատկերացումների համակարգ է նաեւ քո մասին եւ ինչպես դու պետք է տեսնես եւ հարաբերվես աշխարհի հետ եւ դրա մասին։ Եվ աշխատեցին այն ուղղությամբ, որ ամենասարսափելի ցեղասպանությունից հետո իրենց հետ տեղի ունեցածներից 6 միլիոն հրյա կորցնելուց հետո իրենք ստացան թե պետություն եւ թե բարեկեցության հիմքեր դրեցին անապատի ավազների վրա։ Ինչի շնորհիվ? Շնորհիվ գաղափարի։ Իրենք ունեին ծրագիր, որը հենց գաղափարն է, եւ այդ գաղափարով գնացին առաջ։ Եվ պատահական չի, որ այդ գաղափարը, որը իրենք կոչում են սիոնիզմ, վերցրեցին թե արաբական աշխարհում եւ թե նաեւ հետագայում իրենց հակառակորդ խորհրդային միությունում դարձրեցին խիստ բացասական մի բան եւ դրան փորձեցին արհեստականորեն հաղորդել այսպես համաշխարհային գաղափարախոսության կարգավիճակ։ Մինչդեռ դա զուտ հրեական գաղափարախոսություն է, իրենց հայրենասիրական գաղափարախոսությունն է հրյաների հանդեպ Իսրայելի եւ հրեական խնդրի։ Եվ դրա շնորհիվ է, որ իրենք կայացան որպես ազգ, ստեղծեցին աշխարհի ամենափոքր, բայց ամենահզոր պետություններից մեկը։ Ճապոնիայի օրինակը։ Ճապոնացիները անցյալ դարերի ընթացքում երկարատև շրջաններով 1 դար եւ ավելի եղել են բացարձակապես աշխարհից փակ եւ մեկուսացված պետություն։ Ըստ էության ինքնաաքսորի ենթարկված պետություն եւ ժողովուրդ։ Նաեւ դրա շնորհիվ եղել են խիստ հետամնաց։ Եվ այդպես չի, ուզում եմ հստակ ասել, որ հրյաները միշտ ունեցել են Միացյալ Նահանգներին որպես դաշնակից կամ ճապոնացիները միշտ եղել են գերզարգացած։ Ճիշտ հակառակն է եղել։ Հրյաները նախ դաշնակցում էին խորհրդային միության հետ։ Հետո փոխեցին իրենց դաշնակցին, ընտրեցին Միացյալ Նահանգներին կամ Միացյալ Նահանգները ընտրեց իրենք էլ Միացյալ Նահանգներին, որովհետև հասկացան, որ Միացյալ Նահանգների դաշնակցելու մոդելը շատ է տարբերվում խորհրդային մոդելից եւ իրենց ավելի ձեռնտու է, որ իրենց դաշնակից լինեն ամերիկացիները։ Ճապոնացիների պարագայում ճապոնացիները իրենց նախկին իներցիայով համոզմունքներով գաղափարախոսությամբ մտան համաշխարհային պատերազմ երկրորդ, ջախջախվեցին, ատոմային աղետի ենթարկվեցին եւ դրանից հետո իրենք կարդինալ արմատապես փոխեցին իրենց ազգային գաղափարախոսությունը։ Եվ իրենց ազգային որակները, որոնք նախկինում աշխատում էին իրենց դեմ, որովհետև տանում էին միլիտարիզմի եւ ինքնակործանման, սկսեցին աշխատել իրենց օգտին արդեն։ Որն էր այդ գաղափարը? Կենտրոնանալ Ճապոնիայի խնդիրների վրա, դադարեցնել էքսպանսիոնիստական, այսինքն դուրս ծավալվելու եւ գրավելու քաղաքականությունը եւ տեսլականները, եւ ողջ ռեսուրսները կենտրոնացնել առանց ռեսուրսների Ճապոնիան ոտքի կանգնեցնելու վրա։ Եվ դաշնակցեցին իրենց վրա ատոմային ռումբ գծած Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Ընդ որում այստեղ ուզում եմ շեշտել, որ Միացյալ Նահանգները չէր, որ ռումբը գծեցին, Հարի Թրումանն էր, որը գծեց, եւ դա կարծում եմ մեծագույն հանցագործություն էր։ Բայց ճապոնացիները այսօր տեխնոլոգիապես աշխարհի ամենազարգացած ժողովուրդն են աշխարհում։ Եվ իրենց տրադիցիաներից ամենևին չեն հրաժարվել, պահպանել են ուրույն ազգային ինքնություն։ Դարձյալ
գործ ունեն գաղափարախոսության ստեղծման հետ։ Այդ պատճառով այս երկրներում չկա կոռուպցիա։ Օրինակ Իսրայելում դատում են կոռուպցիայի համար վարչապետի, նախագահի եւ այլն։ Խնդիր չկա, համակարգը աշխատում է, Ճապոնիայում նույնպես։ Դուք խոսեցիք Միացյալ Նահանգների մասին, Միացյալ Նահանգների օրինակը մի քիչ տարբեր է։ Դա նման է կայսրությունների օրինակին։ Միացյալ Նահանգներում կա կոռուպցիա, Միացյալ Նահանգներում ոչնչություն լինելով, ծանոթներ ունենալով եւ փող ունենալով կարելի է հասնել շատ բարձր պաշտոնների։ Դրա բազում օրինակներ կան, Վարդան։ Ամերիկայից դուրս այդպիսի հավատալիքներ կան կինեմատոգրաֆի եւ այսպես դասագրքային բաների վրա հիմնված, որ դա հնարավոր չի։ Չէ, հնարավոր է անգամ ճիշտ մարդկանց հետ որոշ կանանց համար քնելով հասնել լավ պաշտոնների եւ դրա օրինակներն էլ կան Միացյալ Նահանգներում։ Բայց դա կայսրության խնդիր է եւ կայսրության խնդիրներ ունեցել են եւ ունեն բոլոր կայսրությունները գրեթե։ Բայց Միացյալ Նահանգներում խնդիրներ կան, այդ թվում եւ տնտեսական, այն պատճառով, որ ազգային գաղափարախոսություն Միացյալ Նահանգներում չկա, Միացյալ Նահանգներում կա կայսերական պետական գաղափարախոսություն։ Եվ դրա շնորհիվ երկիրը շատ հզոր է, բայց դրա շնորհիվ ներսում կան խնդիրներ։ Հիմա գանք Չինաստանի օրինակին։ Չինաստանը փորձեց մի քանի գաղափարախոսություններ, բայց վերադարձավ կոնֆուցիոնիզմի գաղափարախոսությանը եւ հասկացավ, որ ինքը պետք է ծնկի եկած վիճակից նախորդ 200-ամյակների կտրուկ վեր կենա եւ կանգնի, եւ կանգնեց։ Եվ ամեն ինչ հենվում է իրենց ազգային գաղափարախոսության վրա, որը մի քիչ ձևափոխված, մի քիչ յուրովի ներկայացնում է եւ վարում է իշխող ուժը եւ կուսակցությունը։ Եվ իրենց հզորությունը դրա մեջ է կայանում։ Հստակ ծրագրված իրենք ունեն գաղափարախոսություն, գնում են առաջ։ Այն երկրները եւ պետությունները, որոնք չունեն գաղափարախոսություն, ինչպես Հայաստանը, դատապարտված են կործանման, որովհետև ունեն այնպիսի հարևաններ, հատկապես Հայաստանը, մենք ունենք աշխարհում ամենաանտանելի, ամենավտանգավոր հարևանը։ Որևէ այլ ժողովուրդ այդպիսի թշնամաբար տրամադրված եւ այդպիսի ցեղասպան հակումներով հարևաններ չունի, ինչպիսին ունի Հայաստանը։ Եվ Հայաստանը չունի մեկ, ունի երկուսը։ Դա Թուրքիան եւ Ադրբեջանն են, ըստ էության մեկ բառով ասեմ Թուրքիան։ Տեսեք, Թուրքերը լինելով շատ նպատակասլաց ժողովուրդ, միակ ժողովուրդն են, որը փոխել է ծագումնաբանական ռասան իր։ Լինելով ասիական ռասա եւ փորձում են քաղաքականապես կոռեկտ արտահայտվել ներկայացուցիչներ, իրենք դարձել են եվրոպական ռասայի ներկայացուցիչներ, զուտ այսպես ծագումնաբանական տեսանկյունից։ Դուրս գալով Ալթայից հաստատվել են Փոքր Ասիայում եւ ստեղծել են իրենց համար հայրենիք։ Դա աննախադեպ ժողովուրդ է մարդկության պատմության մեջ եւ մենք պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը։ Իրենք նաեւ կործանել են հզորագույն կայսրություններից մեկը Բյուզանդիան, ձեռնոց են նետել Իրանին, ձեռնոց են նետել մնացած աշխարհին եւ հիմա փորձում են կործանել ամբողջ Եվրոպան։ Իրենց ճանապարհին կանգնած ենք մենք եւ հիմա մենք հանձնվում ենք։ Իրենք ունեն ազգային գաղափարախոսություն եւ անցել են 3 գաղափարախոսությունների միջով։ Առաջինը իսլամիզմ կամ պանիսլամիզմ, երբ բոլորը պետք է լինեին մահմեդական, Թուրքիայում չաշխատեց, Սուլթան Աբդուլհամիդը սկսեց դա իրագործել, այդ ազգային գաղափարախոսությունը չաշխատեց, անցան եւ դրա համար նաեւ ջարդեր արեց, անցան օսմանիզմի գաղափարախոսությանը, որը ժամանակակից աշխարհում այսպես բազմամշակութայնության, բայց քաղաքացիության հիմքի վրա մեկ ընդհանրություն ձևավորելու գաղափարախոսությունն էր, որը ավելի չաշխատեց, դրանից հետո իրենք իշխանության բերեցին ում երիտ թուրքերին, որոնք եկան պանթուրքիզմի գաղափարախոսությամբ։ Եվ պանթուրքիզմի շնորհիվ իրենք լուծեցին հայկական հարցը Օսմանյան կայսրության տարածքում, ջնջեցին հայերին, վերացրեցին հայկական ներկայությունը, ամբողջությամբ ստեղծեցին իրենց հայրենիք եւ պանթուրքիստների ընկնելուց հետո, երբ եկավ արդեն թուրքական հանրապետությունը Քեմալ Աթաթուրքի գլխավորությամբ, իրենք անցան աշխարհիկությանը, բայց սկսեցին հիմքեր դնել պանթուրանականության, այսինքն ավելի ուժեղ գաղափարախոսության։ Այսօր Էրդողանի օրոք տեղի ունենում դարակազմիկ փոփոխություն, որը մենք չենք նկատում իհարկե, դա ոչ թե նեո-օսմանիզմն է, որը սխալաբար ներառյալ բազում հայաստանցի մասնագետներ որակում են որպես
նեո-օսմանիզմ, նոր օսմանականություն։ Օսմանականությունը այդքան էլ վտանգավոր գաղափարախոսություն չէր համեմատած մյուսների հետ։ Ընդհակառակը, սա կրկնակի եռակի վտանգավոր է, որովհետև սա պանթուրքիզմը զուգակցել է պանիսլամիզմի հետ եւ ավելացրել է դրան կամ ներառել է պանթուրանիզմի մեջ, այսինքն համաթուրքականության մեջ, մեծ թուրանի գաղափարի մեջ։ Սա մի գաղափարախոսություն է, որը ահավոր փոթորկոտ օվկիանոսի է նման եւ ջնջելու է իր ճանապարհին ամեն ինչ, եթե ուժեղ պատնեշներ չկանգնեցնես իր դեմ։ Մենք մեր պատնեշները հիմա քանդեցինք ունենալով դավաճանի, որը պայմանավորված կերպով իմ համոզմամբ հանձնեց Հայաստանը եւ հիմա մնացածն է հանձնելու։ Մենք մինչեւ այս բաները չհասկանանք Վարդան եւ չձևակերպենք մենք ունենք գաղափարախոսություն, բայց մենք կորցրել ենք այն։ Եվ մենք ազգային ուժեր չբերենք իշխանության, թող դա չլինենք մենք, թող դա լինի, չգիտեմ, մեկ այլ անձ, մեկ այլ անձինք, բայց որոնք իսկական ազգային օրակարգով են գալիս։ Ոչ թե այն ազգային օրակարգերը, որ հիմա հռչակում են, որովհետև մոդայիկ է դառնում, եւ փորձում են տրոհել ազգային դաշտը եւ աշխատել ազգային ժողովրդարական բևեռի դեմ։ Այսօր առանցքը ազգային ժողովրդարական բևեռն է, որտեղ հավաքված են անկախ մարդիկ, միմյանցից անկախ կուսակցություններ եւ անկախ անձինք, ես օրինակ լիովին անկախ եմ, ոչ մի կուսակցության չեմ պատկանում, բայց որոնք հավաքված են ազգային գաղափարների եւ գծի շնորհիվ։ Եվ մինչեւ մենք չհասկանանք, որ պիտի ազատվենք դրսի ռոպագանդայից, պիտի մեր գաղափարախոսությունը ձևակերպենք եւ բերենք իշխանության միայն ազգային ուժերի, ոչ թե նրանց մի մասին պիտակավորենք ահաբեկիչներ եւ այլն, միայն նրա համար, որ իրենք զենք են վերցրել եւ ապստամբել են օտարի բռնատիրության դեմ, որը ռեժիմն է։ Մենք ոչ մի չենք կանգնելու, մենք կործանվելու ենք։ Բայց եթե սա անենք, մենք ունենանք գաղափար, մենք կսկսենք բարգավաճել եւ մենք հետ կբերենք մեր կորցրածը, որովհետեւ առանց կորցրածը հետ բերելու գոնե մեծ Արցախի մասով մենք չունենք ապրելու ոչ մի շանս։ Սա պիտի հստակ հասկանանք։ Մեզանում հիմա դողում են, վախենում են պատերազմի հեռանկարից, մենք պիտի հասկանանք, որ Հայաստանը պիտի պատրաստվի պատերազմի, որտեղ եթե ինքը չպատրաստվեց, թշնամին դա անելու է եւս մեկ անգամ մեր հարցերը լուծելու, մենք պիտի պատրաստվենք եւ մենք պիտի հետ բերենք մեր կորցրածը։ Օրինակ ես ուզում եմ եւս երկու հարցի հասցնել անդրադառնալ։ Շուտով լրանում է Պետրվարյան ապստամբության 100-ամյակը։ Եվ մենք Հայաստանը մենք ենք ֆորմատով որոշել ենք կրկին քննարկում հրավիրել առցանց Zoom քննարկում։ Հուսով եմ պարոն Մարտիրոսյան դուք այս ժամանակ ներկա կլինեք, կմիանաք մեզ։ Մենք ձեզ մի կերպ ներում ենք անցած անգամ բացակայ լինելու համար, բայց այս անգամ ներում բեկում չի լինելու։ Ուրեմն ունեք ապստամբության 100-ամյակ։ Ցեղասպանված մաուզերական Հայաստան մի հատ էլ հələ կոտորված բանի կողմից, բռնագրաված բոլշևիկների կողմից կոտորված ու մեկ էլ ապստամբություն։ Այսինքն թվում է ոչ մի հիմք չկա այնտեղ, մի բան որ կլիներ, մեկ էլ ապստամբություն։ Չեք զգում որ մենք մի քիչ անկախատեսել ենք եւ անհետեւողական նույնիսկ։ Մենք քաղաքական առումով ինչ գնահատականներ հիմա 100 տարի հետո պետք է պատկերան եւ ինչ հետեւություններ պետք է անենք։ Այ հիմա լրանում է 100-ամյակը, մենք իրավունք չունենք դրա մասին չխոսալ։ Մենք պետք է խոսանք լավի եւ ամաչել վատի համար։ Հա, եթե ցես նախնական բառերով բնութագրերով լինենք, ինչ ունենք 100 տարի հետո, ինչ պետք է անենք մենք։ Ալնգերի ասենք ձեզանից։ Դե ապստամբության նշանակությունը կամ իր հետևանքները մի քիչ դժվար է հստակ ասել, բայց ամեն դեպքում խորհրդայնացումից հետո, այսինքն ռուսական օկուպացիայից հետո, որի անունը խորհրդայնացում էր, դա առաջին քիչ թե շատ մեծ, հա, ապստամբություններ կամ դժգոհությունը այդ համակարգի դեմ, ինչի եմ ասում, որովհետև այնտեղ եղել է նաև նեպի դեմ, հա, կոլեկտիվիզացման դեմ, առանձին բաներ եղել են դրսևորումներ, հա, կոմունիզմի դեմ, բայց դա զինված, հա, ապստամբություններ օկուպացիայից հետո
ու ինքը որ նայենք ինչով դրա դրականը պետք է մենք վերցնենք, որ 15 երկիր է խորհրդայնացվել, հա, ու ավելել հետագայում սովետական լագերի մեջ, բայց նման ապստամբություն ամենտեղ չի որ եղել, այսինքն դա ինձ լավատեսության, հա, բան է տալիս, հույս է տալիս, որ իրոք հայ ազգի մեջ եղել են, թեկուզ այդ ձեր նշած, հա, ամենավատ շրջանում, որ այդքան բան է տեսել, 15 թվից մինչև 20 թիվը մեր ամենաբուրըն հա, պատմական ժամանակաշրջանը ու դրանից հետո ունեցել ենք նման ապստամբություն, որը ճիշտ է պարտվել է բնականաբար, բայց ինքը թողել է, ինքը շատ նման է, ճիշտ է իր ազդեցությամբ ավելի փոքր, քան Գարեգին Նժդեհի Լեռնա Հայաստանի հռչակումը, հա, Սյունիքի ազատագրական պայքարը եւ այլն, բայց դրանք այն բաներն են, որոնք թույլ են տվել Հայաստանին ստանալ այն մի շնչառությունը, որով ինքը 70 տարի մտել է, ոնց որ շրշունչ ես վերցնում ու մտնում ես ջրի տակ, դա այդ շունչն է եղել, Գարեգին Նժդեհն է այդ շունչը, այդ ապսան, որը որ 70 տարի մեր ինքնությունը չեն ջնջել, խորհրդային շրջանում չեն ջնջել, որ մենք կարողացել ենք դիմանալ։ Ну չի բացառվում, թե 70 տարվա տեղը 170 տարի ելներ խորհրդային, ինչ կլիներ, բայց ամեն դեպքում այն շրջանում ինչքանով որ խորհրդային միություն եղավ, հայ ազգի ինքնությունը չջնջվեց, մշակույթ, լեզու եւ այլն մնացած ատրիբուտները հա ազգայինի պահպանեցին։ Դա դրա նշանակությունը երևի գործնական, գաղափարական ինքը դե բնականաբար հուսադրում ու ուժ է տալիս բոլոր հետագա սերունդներին, հպարտության տեղ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ դա մեր կարելի ասել Նժդեհյան հա ոգու մի դրսևորումներից մեկն է, իհարկե Նժդեհի, ոչ Նժդեհի մասնակցությամբ, բայց դա է։ Կարծում եմ այդքան է։ Շնորհակալություն։ Ալամ ջան, բան ուզեցեք։ Տեսեք, շատ կարևոր հարց տվեցիք, ինչ է փոխվել այս 100 տարվա ընթացքում։ Դժբախտաբար իրոք շատ բան չի փոխվել եւ գրեթե նույն հանգրվանում ենք հիմա պետություն եւ պետականության կորստի այդ վտանգի առջեւ չգիտակցելով նույնիսկ այդ արկա խնդիրները եւ այսօր 100 տարի անց մեր երևի թե գլխավոր խնդիրն այն կլիներ, որ իրոք իրավիճակին գնահատական տանք, այլ թեկուզ հենց նախորդ 100 տարիներին եւ կարողանանք իրերը կոչել իրենց անուններով։ Այ պարոն Գրիգորյանը շատ ճիշտ նշեց, դա ոչ թե խորհրդայնացում էր, այլ դա Հայաստանի օկուպացիա էր։ Իսկ եթե մենք ընդունում ենք, որ դա Հայաստանի օկուպացիա է, ապա դա իր հետևից բերում է մի շարք այլ հարցեր։ Այդ վերջերս նախագահը խոսեց 4-րդ հանրապետության մասին։ Այնց համար շատ ցանկալի եւ ճիշտ կլիներ, որ 4-րդ հանրապետությունը իրեն հռչակեր հենց առաջին հանրապետության իրավահաջորդ եւ չճանաչվեին այն բոլոր գործարքները, որոնք կնքվել են Հայաստանի օկուպացիայից հետո։ Եվ այդ դեպքում արդեն նրա փոխարեն, որ այսօր Նիկոլ Փաշինյանը ստորագրում է մի խայտառակ համաձայնագիր, որով Հայաստանը դառնում է օկուպանտ, հստակ երևա, որ հենց մեզ են օկուպացրել։ Եվ պատահական չի, որ Ռուսաստանը հենց, տեսեք, ամենաաբսուրդը այստեղ որն է, հա, երբ որ ասում ենք իրերը կոչենք իրենց անունով, գնահատական տանք, եւ նաեւ հասկանանք ովքեր են մեր թշնամիները եւ ովքեր են մեր դաշնակիցները։ Խորհրդային միություն կաս մտած երկրներից Հայաստանը միակն է եղել, որը միայն կորուստներ է ունեցել։ Մյուս բոլորը միություն մտնելու համար ինչ որ տարածքներ են ստացել, ինչ որ պարգևատրումներ են ստացել, իսկ Հայաստանը միայն կորցրել է։ Բայց այսօր միայն Հայաստանն է այդքան կարճած Ռուսաստանը եւ հենց Ռուսաստանը այդքան Հայաստանից իր բնականաբար չի ամեն ինչ անում է, որ ազդեցության գոտուց դուրս չգա, քանի որ ամենաշատը հենց Հայաստանը կարող է այդ ռուսական օկուպացիայի դեմ ամբիցիաներ, որոշակի հավակնություններ դրսևորել, հաշվի առնելով իր վիթխարի կորուստները եւ համապատասխան աշխարհակահաղական դրական զարգացումների դեպքում նաեւ այդ հարցերը բարձրացնել ու դրանց ընթացք տալ։
Եվ այսօր կարծում եմ իրոք թեկուս նմանատիպ ֆորմատներով քննարկումները դրանք ավելի մասսայական դարձնելը եւ Հայաստանը մենք ենք նախաձեռնությունը ավելի ծառակշիռ դարձնելը շատ կարեւոր է իրոք այս պատմական մեր անցյալին ճիշտ գնահատական տալու մեր շահերը հստակեցնելու մեր դաշնակիցներին եւ թշնամիներին միմյանցից տարորոշելու հերոսներին ու հակահերոսներին ճիշտ սահմանելու եւ այդ ամենի գիտակցմամբ նոր պետություն կառուցելու այսպես ասեմ, փշտանքներից իրոք այսօր մենք ինչպես նաեւ պարոն Գրիգորյանը նշեց 0-ից ցածր կետում ենք այսօր մենք ենք կետում ենք որ Հայաստանի քաղաքական էլիտան հրճվանքով խոսում է Ռուսաստանին միանալու մասին դա ներկայացնելով որպես փրկության ճանապարհ Ինչպես ժամանակին Քաջազնունին ասաց, որ բոլշևիկները մտնելով Հայաստան մեզ փրկեցին, ճիշտ ուղու վրա դրեցին։ Այսինքն այս է ամենացավալի, որ 100 տարի անց ոչինչ չի փոխվել։ Մեր եւ քաղաքական մտքում եւ հասարակական գիտակցության մեջ եւ գլխավոր խնդիրը այսօր հենց դրա դեմ պայքարն է։ Պարոն Մարտիրոսյան 100 տարի է անցել 1921 թվականին Հայաստանի կեսը նվիրվեց թշնամուն հայության թշնամուն եւ չնվիրվեց հայերի կողմից 2021 թվականին տեղի ունեցավ բացարձակապես նույնը մնացած Հայաստանի հետ Հայաստանի մնացած փոքրիկ հատվածի հետ պատմությունը կրկնվում է մենք դասեր չքաղեցինք դրա համար եկանք հասանք սրան եւ եկանք հասանք սրան որովհետեւ 1921 թվականից մենք որևէ դաս չքաղեցինք ընդհակառակը մենք տարապում ենք Ստոկհոլմյան սինդրոմը բացատրեմ ինչ է, պատմությունը չասեմ, երբ զոհը սիրահարվում է իրեն զոհաբերողին, իրեն գերի վերցրածին եւ սկսում է նրա շահերը կատաղիորեն պաշտպանել։ Եվ դա սինդրոմ է, ախտանիշ է, որը կա, որը հոգեբանական երևույթ է եւ գոյություն ունի եւ շատ իրական է։ Քաղաքականության մեջ այն նույնպես կա, ազգերից այդպիսի համախտանիշ ես այս պահին կարողանում եմ մտաբերել եւ հիշել եւ նշել միայն հայերին միայն մենք շատ սպეციფიկ ժողովուրդ ենք իմիջիայլոց մենք միակ ժողովուրդն ենք որը խայտարակ դավաճանական պարտություն ծրագրավորված 2.5 տարի երկիրը ոչնչացնելուն տարած օտարի գործակալին օտարի չէ թշնամու գործակալին մենք հանդուրժում ենք դեռ երկրի ղեկավարի պաշտոնում եւ թույլ ենք տալիս որ նա գնա եւ մեր ճակատագիրը վճռի, այսինքն մեր տունը վաճառի, մեր կանանց վաճառի, մեր տղամարդկանց ստրկության վաճառի, մեզ ուղղակի վաճառի։ Մենք միակ ժողովուրդն ենք աշխարհում։ Հիմա ինչ է պետք անել Փետրվարյան ապստամբության 100-ամյակն է, ինչ է պետք անել 100 տարի անց, հիմա որ ամիսն է, հունվարն է։ Փետրվարին պետք է առնվազն Փետրվարին պետք է ապստամբել։ Պետք բացատրեմ ինչ ապստամբության մասին է խոսքը։ Պետք է ապստամբել մեր ներսի հիմարության դեմ, մեր ստրկամտության դեմ, մեր հանդուրժողականության դեմ, մեր թշնամու հետ քիրվայություն անելու դեմ եւ ամենակարևորը մեզ 30 տարի Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած ծրագրված կերպով դավաճանական գաղափարների դեմ։ Իդեպ, եթե նկատել եք, դավաճանական գաղափարներ կրող մարդիկ, լևոնիստները ահա որ ակտիվացել են վերջին շրջանում, շատ այսպես գիտական թվացող վերլուծություններ են անում այդում եւ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ, իբրև թե անկախ մարդիկ եւ ավելի են հաստատում են գաղափարները, որոնք հանդիսացան սրա արդյունքը եւ դա անում են հավասարակշռվածության քողի ներքո։ Իբրև թե օբյեկտիվ բաներ են ասում, իբրև թե սթափ բաներ են ասում։ Եվ սրա դեմ պետք է ապստամբել, սա է մեր կործանման գրավականը, մենք արդեն կործանված ենք, հիմա մնում է, որ մնացածը կործանվի, եթե չապստամբենք դրա դեմ։ Եվ պետք է անպայման փետրվարին Հայաստանում այս առումով իրավիճակ փոխվի եւ ոչ միայն փետրվարին, այլ առհավետ, որովհետեւ այսպես մենք շարունակել չենք կարող։ Մենք պիտի հասկանանք, որ դեպրեսիայի մեջ լինելով, 17-ին չվստահելով, մի վստահեք, բայց ինչի եք ընտրությունը տեսնում միայն ներկաների եւ 17-ի միջև։ Ինչի ուրիշ ընտրություն չկա։ Եթե ուզում եք ուրիշ ընտրություն լինի, մի փնտրեք կուրքեր եւ նախագահն էլ իր վերջին հայտնի հոդվածում ասած, այո, 4-րդ հանրապետությունը անհրաժեշտություն է, պետք է այս ախտից, այս
պղծված ապիկար երրորդ հանրապետությունից ազատվել, թոթափվել եւ ստեղծել իրապես անկախ եւ հենց ամենաանանկախ վիճակում հնարավոր է ստեղծել շատ անկախ պետություն, դա շանս է նաեւ ստեղծել անկախ հանրապետություն եւ ապստամբել մեր մեջի դավաճանականության դեմ։ Սա մեր փրկության միակ գրավականն է։ Հարցս երեքիդ եմ ուղղում։ Ես հիշեցի դեռ շատ վաղուց երևի արդեն 10 տարի առաջվա, եւ որ ես քաղաքական դաշտում չկայի, բայց հասարակական դաշտում էի շատ ակտիվ։ Կենտրոնական հերոստալիքներից մեկում ասացի ժամանակ դասական եւ ռաբիզ երաժշտության հակամարտության մասին էր բնականաբար խոսքը, ես երաժիշտս ժամանակ չէի խոսում ուրիշ բաների մասին։ Եվ ես եկային եզրակացությամբ եւ բարձրացնեցի, որ մեղավորը ռաբիզը չի, այլ մեղավորը դասական ոլորտի պատասխանատուներն են, որ пассив է։ Երբ որ դու այգի չես մշակում, մոլախոտը անպայման գերիշխում է։ Այսինքն այգին չի վատը, այգեպանն է վատը։ Այս երբ որ ինքը լավը, բարի, արարողը пассивը դաշտը մնում է չարարողներին, հա, չար արողներին։ Չեք կարծում, որ այստեղ մենք ինքներս մեզ մի հատ պետք է ասես թափ տանք եւ այն մարդիկ ովքեր իրենց համար մտածում են, որ իրենք արարող են։ Եվ փորձենք մեր դաշտը հղկել եւ մեզ ստիպենք, մենք մեր շրջապատին ստիպենք, որ մեր ներս ապստամբես իրավիճակի նկատմամբ։ Չեք կարծում, որ մենք ենք մեղավոր, որ ես կանեմ, մեր պասիվությունն է բերում այս ամեն ինչի, մեր հանդուրժողականությունը։ Ինչ կարծիք եք։ Իհարկե, ամենաառաջինը պետք է մեղավորությունը գտնել քո մեջ, հետո նոր, բնականաբար պատճառներ կարող են շատ լինել, այսինքն քեզանից բացի, բայց առաջնային պատճառը, որ քո կառավարման տակ է, հենց դա դու ես, այսինքն թե անձնական մակարդակում, թե ազգի մակարդակում, այսինքն այլ պատճառներ հնարավոր են լինել, որ ելք չունես դեպի ծով, հնարավոր է, որ ռեսուրս չունես, հանքեր չունես, հնարավոր է, որ վատ հարևաններ ունես, այդ բոլորը պատճառներ են, բայց ամենաառաջի պատճառը, որը քեզանից կախված է, դա նա, որ դու պետք է ունենաս այդ ցանկությունը, այդ գիտակցությունը, այդ վճռականությունը ու գաղափարը, որպեսզի այդ վիճակի հետ չհաշտվես։ Իսկ ինչ մնում է երաժշտական բաներին, դա դրա դրսևորումներից մեկն է, երևի նորից գալիս է գիտակցության ու պետության փոխկապակցվածությունից։ Գիտակցությանը համարժեք կեցությունը։ Բարի, Անտերզան։ Իրոք շատ այսպես պատկերավոր լավ օրինակ բերեցիք դասական երաժշտության եւ ռաբիզի հետ կապված եւ կարծում եմ, եթե այսօր նայենք թե Հայաստանում ինչպես են ապրում ռաբիզ կրկնացնողները եւ ինչպես են ապրում իրոք դասական արվեստի ճատագովները, դրանով արդեն շատ բան է երևում Հայաստանի ներկա խորքային խնդիրների մասին։ Բնականաբար գիտեք դասական երաժշտությունը ինքը պատահական չի, որ համարվում է էլիտար երաժշտություն, էլիտար այն առումով, որ շատ փոքր ընտրյալ մասային է ինքը հասանելի, ընկալելի, մյուսների համար ավելի այսպես մատչելի է դյուրամարս մարմնի տարբեր մասերի մոտ անկանոն շարժումներ առաջացնող եւ ոչ թե ինչ-որ մտածողության, ուղեղի հետ կապված, այսինքն միջև այս ուղեղի հասնող երաժշտությունը, որ օրինակ երբ որ թաթար ես լսում, անկախ քեզնից ինչ-որ անկանոն մարմնիդ մեջ շարժումներ են սկսում, բայց դասական երաժշտությունը պահանջում է ինքը շատ ավելի մեծ կենտրոնացում, դու պետք է այդ աուրայի մեջ մտնես, այդ բանը պատկերացնես, այդ կոնտեքստը մարդկանց համար դա շատ քչերի համար է անասանելի, բայց ամենամեծ խնդիրն այն է, որ այս դասական երաժշտություն լսող, դասական երաժշտություն սիրող եւ դասական երաժշտություն ստեղծող մասան սկսում է երկրից արտագաղթել, իսկ այդ ռաբիզը կարծես կիսվելով սկսում է բազմանալ։ Իսկ ռաբիզ մասան ինքը
ոչ միայն արժեքներ չի ստեղծում, այլև նրան հատուկային վիճակը, որով այսօր Հայաստանը գտնվում է, կռապաշտությունը, երբ որ այսօր մենք ուղղակի ես չգիտեմ, ես երբեմն ամոթ եմ զգում այն կռապաշտության այն դրսևորումների նկատմամբ, որոնք այսօր Հայաստանում տեսնում ենք։ Ինչքան էլ ասեմ ֆեյքերի ֆաբրիկա, այսօր Հայաստանում կա մի ստվար զանգված, որը հերոսացնում է Նիկոլ Փաշինյանին։ Եվ սա արդեն ցույց է տալիս այդ Հայաստանի իրական վիճակի ամենաուժեղ ցուցիչն է։ Ինչպիսի վիճակում է գտնվում։ Կապված այն հարցի հետ, թե ինչպես պետք է ելքերը որնեն, իրոք դասական երաժշտություն լսողները պետք է ակտիվանան։ Իրոք այդ դաշտը ասում եմ, եթե իհարկե մի քիչ ավելի գրեհիկ համեմատություն, ասում եմ առնետների դեմ պայքարելու համար պետք է այդ տարածքում շներ բնակեցնես։ Ամենևին իհարկե չհամեմատելով դասական երաժշտության հետ, բայց եթե դու այդ դաշտը բաց ես թողնում, այ առնետներն են սկսում, իսկ առնետներին հատուկ է առնետավազքը եւ այդ կեղտոտ կենցաղիներին բնորոշ այլ հատկությունները։ Այսինքն մենք նախ պետք է հստակ արձանագրենք, որ այսօր առնետային միջավայրում ենք հայտնվել, դրանից բխող սանիտարական եւ այլ բնույթի խնդիրներով եւ այդ իրավիճակը ճիշտ ախտորոշելով պետք է մշակենք այդ առնետների վերացման ռազմավարություն։ Հակաթույնը։ Այո, այդ հակաթույնը պետք է գտնենք տարբեր, ասենք, փոքր էքսպերիմենտներով, հա, հասկանալով ի վերջո թե որն է այն գործունակ մեխանիզմը, որը կկարողանա նպաստել դրանց վերացմանը։ Ամեն դեպքում ակտիվանալ է պետք։ Չի կարելի դաշտը թողել։ Գիտեք, հենց նույն առնետների մոտ էքսպերիմենտները, երբ որ էքսպերիմենտներ են արել, առնետներին հոսանքի են ենթարկել, տեսել են, որ այն առնետները, որոնք չեն հակառակում, սատկում են։ Այն առնետները, որոնք պայքարում են այդ հոսանքի դեմ, ողջ են մնում։ Այսինքն, եթե ոչինչ չանես, դու կվերանաս, դու պետք է պայքարես։ Այլ ընտրանք չկա։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ ենք լսում։ Ես դարձյալ մի քիչ այլ համատեքստում նայեմ, ինձ համար ներքևից վերև, այսինքն հույսը դնել ժողովրդի վրա, որ ինքը կամ հասարակության վրա, ավելի շուտ հույսը դնել հասարակության վրա, որ ինքը կիմաստնանա մի գիշերում, թեև պիտի իմաստնանար օրենքով, պատերազմից հետո, կապիտուլյացիայից հետո, բայց ընդհակառակը ավելի կորցրեց իմաստնությունը, հասարակությունը, պիտի մեր պարագայում գոնե հույսը դնենք ոչ թե այդ ինչ-որ անհավանական հանգամանքի վրա, այլևս անհավանական թվացող, այլ պիտի գիտակցենք, որ փոփոխությունները գալիս են վերևից, ընդհանրապես ամենտեղ, հատկապես այնպիսի համակարգերում, որոնք կայացած չեն, ներքևից փոփոխություն, այք, հիմա շատ մոդայիկ է, չէ, մենք օրինակ քաղաքացու որոշում կոչվող կուսակցություն կա, որը գոնե ինձ համար նիկոլիստների կուսակցության այսպես բարեփոխված տարբերակն է եւ անգամ ավելի վտանգավոր ինչ-որ առումներով ինձ համար դա իմ սուբյեկտիվ կարծիքն է նրանք իրենցից հաճախ ես լսում որ իրենք ասում են որ պետք է հիմա ֆիքսվել կրթության վրա մենք պետք է այսպես անենք պետք է մեզ լավ պահենք քաղաքակիրթ լինենք սա անենք նա անենք դա գիտեք ինչ է դա նշանակում է հիմնական օրակարգից շեղել այս գաղափարները այսօր շատ տարածված են Մարդիկ շատ-շատերը խոսում են կրթական բարեփոխումների մասին եւ այլն, այո, անհրաժեշտ է, բայց որևէ կրթական բարեփոխում դուք չեք կարող անել ներքևից, չեք կարող անել հասարակության մակարդակով, դա արվում է իշխանության կողմից, կոնկրետ գաղափարախոսության հիման վրա հիմնված քաղաքականության արդյունքում։ 30 տարի վարվել է ապազգային հակահայկական, խորքում պրոթուրքական քաղաքականություն եւ մետրոպոլիայի, այսինքն մեծ դաշնակցի շահերը սպասարկող քաղաքականություն ի վնաս քո շահերի, արդյունքում ունենք այն ինչ ունենք, հիմա դա նշանակում է կրկնել նույնը եւ գնալ ավելի վատ վիճակի, որտեղ այս սրանից միայն վատ վիճակ կարող է լինել, եթե կտրուկ փոփոխություն չլինի։ Եվ քանի որ ժողովուրդը չի կարողանում հավաքել ինքն իրեն եւ հասկանալ, որ ինքն է խնդրի լուծողը, ոչ թե 17-ը, ոչ թե ազգային ժողովրդավարական բևեռը, ոչ թե ներկաները, այլ ինքը պետք է մաքրի սրբի աղբը եւ փրփուրը տանի եւ տեղը բերի որակյալ իշխանություն եւ համակարգ, ինքը սպասում է կուրքերի։ Հիմա եթե սպասում է կուրքերի, եթե սպասում է իշխանության, այդ դեպքում ժողովուրդը ունի անելու միայն մի բան։
եթե չեմ ասում, երբ հուսով եմ շուտով իշխանապողության հնարավորություն լինի, ժողովուրդը պետք է իշխանության բերի այն միակ ուժերին, որոնք կարող են ներդնել իսկական ազգային համակարգ, եւ ժողովուրդը չպետք է տրվի դրսից պարտադրվող ռոպագանդային իր շահերի դեմ եւ ներդնի համակարգ իշխանության բերելով այդ մարդկանց, որը թույլ կտա դուրս գալ այս իրավիճակից։ Այլ ընտրանք չկա, բոլոր խոսակցությունները, թե եկեք մենք մեզ ավելի լավ վերաբերվենք, մենք քաղաքակիրթ դառնանք, մենք լավ վարենք մեքենան, մենք հարգենք իրար, այդ բոլորը աղբ է, դա սուտ է, դա ուշադրությունը շեղող բաներ են։ Իրականում պիտի իշխանությունդ որակյալ լինի, որպեսզի փոխվի ժողովուրդը, որպեսզի դու փոխվես, բայց այդտեղ ժողովրդի դերն է, էլի ամենակարևորը։ Պիտի գնաք եւ ընտրեք, եթե ունակ չեք, եթե այդքան չեք հասկանում, որ պիտի զանգվածաբար առանց որևէ առաջնորդության։ Օրինակ ինձ ես ստանում եմ հարյուրավոր նամակներ, որտեղ ասում են եկեք, դե եկեք, հավաքեք եւ այլն։ Գիտեք, իմ մոտ մի պահ տպավորություն է ստեղծվում, որ մարդիկ կան, որոնք կարծում են, որ ես մեսիա եմ, որ ես այսպես աստվածային բան, չէ, այդպիսի բան չկա այդպիսի մարդ ընդհանրապես։ Եվ ես ինձ չեմ թերագնահատում, բայց եւ ամենևին չեմ գերագնահատում։ Ոչ միայն ես, այլև այսօր հայության մեջ չկա մարդ, որի հետևից ժողովուրդը այս իրավիճակում կգնա եւ կմիավորվի։ Դա անհեթեթություն է, ժողովուրդը ինքը պիտի թելադրի օրակարգ, ոչ թե ես, դուք, իմ գործընկերները, որևէ այլ մեկը, մեր հակառակորդները քաղաքական, ոչ, ժողովուրդը պիտի հասկանա, որ ինքը կործանվում է եւ որ իր փրկությունը իր ձեռքերում է։ Եվ ասեմ, որ բազում ժողովուրդներ դա արել են տարերայնորեն առանց առաջնորդների, որովհետեւ գիտեք, առաջնորդներին հեշտ է դաշտից անելը եւ խնդիրը փակելը։ Եվ հեշտ է իշխանության բերել առաջնորդների, որոնց դու տալիս ես այնպիսի մանդատ, որ իրենք անընդհատ թքում են քո երեսի եւ ասում դու 80% մեզ վստահություն ես տվել, մենք կուզենանք քեզ կբռնաբարենք։ Ինչ կուզենանք կանենք, դու ավանսով ամեն ինչ տվել ես մեզ։ Մեզ տվել ես կարտ բլանշ, սպիտակ քարտ, քեզ բռնաբարելու, սպանելու, մորթելու, քո տունը վաճառելու։ Այն ինչ արեց այս իշխանությունը։ Չի կարելի այդպես անել եւ չի կարելի փնտրել լիդերներ։ Այլևս Հայաստանին պետք չեն կուրքեր, պետք են խելացի վճռական կամային մարդիկ, որոնք կարող են լինել շատ սիրված եւ պետք է լինեն շատ սիրված, բայց այդ սերը չպետք է լինի կույր կռապաշտության հիման վրա։ Դա պետք է լինի բացատրված, հիմնավորված ուժի, գործողությունների պլանի եւ գաղափարախոսության վրա հիմնված սեր, հարգանք եւ վստահություն։ Եթե դա դավաճանվի, այդ մարդիկ պետք է հեռանան։ Դրա համար ժողովուրդը պետք է ինքը վերցնի իշխանությունը իր ձեռքը։ Ոչ թե լուծումներ փնտրի Ռուսաստանի կազմ մտնելու մեջ կամ մեկ այլ միստիկ ինչ որ ուժի հայտնվելու կամ միստիկ անձնանց հայտնվելու եւ ժողովրդին միավորելու եւ առաջնորդելու մեջ կամ արդարացումներ գտնի թե ինքը դեպրեսիայի մեջ է կամ ինքը վախենում է որ նախկինները չգան դրա համար ներկաներին հանդուրժում է սրանք կործանարար մոտեցումներ են ես սրանցից օր առաջ ազատվել է պետք ինչպես կազատվենք կներեք այդ հարցի պատասխանը ես չունեմ չգիտեմ Այսօր մի ռուս վերլուծաբան հիմա վախենում անուն ասեմ ու սխալ լինի էական չի բայց հայտնի վերլուծաբան մեծ հոդված էր գրել որտեղ հիշել էր հայոց պատմությունը հզոր պատմությունը եկել են եզրակացության որ այն հայից հզոր հայից այսօր մնացել է հոգնած իր իրավունքներից հրաժարված ապրելու մոտիվացիան կորցրած մի զանգված, որին փրկելու համար մի բան է մնացել, եթե նա ուզում է փրկվի, կարա դառնա ռուսական մի հատ գուբերնիա։ Հիմա կարելի է համաձայնվել, կարելի է չհամաձայնվել, բայց կարծում եմ հայհոյել ստեղ պետք չի հաստատ։ Իսկ հիմա պետք է համոզել հակառակը, նախիկներս մեզ, եթե իհարկե մենք այդ կարծիքին չենք, մենք ինձ մի բան չենք մտածում, հա? Եվ փորձել նախիկներս մեզ համոզել, որ դենց չի, եւ ապրել են հենց, որ այդ մասին ընդհանրապես դադարեն խոսակցությունները։ Հարց, վերջի հարցը ես ձևակերպեմ այսպես։ Արդյոք դրա մեջ ճշմարտության տալեր կան, եւ ինչ է մեզ պետք անել։ Նախ մենք պետք է անենք, չէ՞ դա մեզ համար։ Ինչ պետք է անենք։ Արդյոք այդպես է։
Այտենց չի եւ ինչ անենք, որ դա գոնե տես չընկալվի։ Պարոն Գրիգորյան, սկսենք ձեզանից։ Ես ճիշտ հասկացա, այդ վերլուծությունը, որ դուք նոր մեջ բերեցիք, հարցն է, թե արդյոք դա ճիշտ վերլուծություն է, թե ոչ։ Ասում եմ հիմա այդ մարդը այդ կարծիքն ունի, նկարագրեց ու բավականին հիմնավոր եկավ հասավ, որ մենք հրաժարվել ենք ինքներս մեզ պաշտպանելուց, այն նախին հայից բան չի մնացել, մենք հոգնել ենք եւ մեր փրկությունը իրանց Հասկացա։ դեպանում լինելու մեջ է։ Ես պատմություն կարելի ասել բավականին լավ գիտեմ, ես չգիտեմ, որ հին հայերի մասին է այդ վերլուծաբանը ասում, բայց ասեմ, որ այն իրավիճակներ շատ են եղել, նույնիսկ 1000 տարի առաջ, որ կարող էինք մտածել, որ մենք մեզ չենք ուզում պաշտպանել, այսինքն ես մի քիչ կդժվարանամ ասեմ, որ կա հին հայ ու նոր հայ, ինձ թվում է նման իրավիճակ, ոնց որ մենք հիմա ենք, ոնց որ մենք հիմա գտնվում ենք, նման վիճակ էլի եղել է, այստեղ հարցը ինձ չի թվում, որ մենք հիմա ինչ որ փոխվել ենք ու էլ չենք ուզում մեզ պաշտպանվենք, ուղղակի ոնց որ Հայկ Մարտիրոսյանը խոսում էր վիկինգների մասին, հա, ասում էր իրանք գնում են այն, եթե պատմությունը հետազոտող մարդիկ բոլորն էլ կհամաձայնվեն, որ երևի աշխարհում կան ագրեսիվ ազգեր եւ ոչ ագրեսիվ այդքան էլ ազգեր, հիմա մենք մեր էությամբ ես կարող եմ ասել, որ դասվում ենք ոչ ագրեսիվ ազգերի շարքին, այսինքն զավթողական պատերազմներ Հայաստանը չի վարել, այդ որ ասում են Տիգրան Մեծբան, դա բացառություն է ու շենքան կարճ ժամանակ հատվածում ա եղել ու այնքան միջազգային արտաքին գործոններ են եղել, որ դա ես բացառություն եմ համարում։ Իրականում մենք շատ ուրիշ բաներ չենք ունեցել, որ տարբեր երկրներից մենք չենք ունեցել դասական ստրկատիրական իրավունք, դասական ֆեոդալ եւ այլ, այսինքն մենք շատ բաներ կա, որ հա, այտենց համաշխարհային պատմությունից տարբերվում ենք։ Դրա ես կդժվարանամ համաձայնվեմ դրա հետ, որ մենք չենք, այն որ մենք այդքան էլ հակված չենք ագրեսիվ պատերազմներ վարելու, դա տենց է, դա մեր մեջ է, երևի հավանաբար, միգուցե մեր հա աստվածային ֆունկցիան այլ բան է, ազգեր կան, օրինակ ազգեր կան, որոնք տենց ագրեսիվ պատերազմներով ինչ որ մի բան են տարածել, դա լինի քրիստոնեություն, թե այլ բան, ինչ որ ազգեր այդ ագրեսիվ պատերազմների հետևանքով բաներ են բացահայտել, հա, այլ ազգեր են բացահայտել, կապեր են հաստատել եւ այլ։ Ամեն ազգ իր ֆունկցիան է կատարել, ամեն դեպքում մենք տենց չենք, բայց այն որ մենք երբ որ դանակը հասնում է ոսկորին, մենք պայքարում ենք, դա ապացուցել է Սարդարապետը, դա ապացուցել է դրանից առաջ հայոց պատմության մեջ եղած դրվագները, այսինքն այո, մենք կռվող չենք այդքան շատ, ագրեսիվ ազգ չենք, նվաճողական ազգ չենք, բայց մենք չենք վերացել, եթե մենք չենք վերացել, նշանակում է դանակը ոսկորին հասնելու պահը մենք միշտ գիտակցել ենք, ու ես վստահ եմ, որ որպես ազգ մենք չենք վերանա, որովհետև կա սովորական մաթեմատիկական օրինաչափություն, հա, վիճակագրություն, եթե 2000 տարվա մեջ ազգեր վերացել են, հա, նաև կան ազգեր, որոնք պետություն չունեն։ Մենք ճիշտ է պետականություն չենք ունեցել, բայց որպես ազգ չենք վերացել։ Իսկ եղել են երկրներ, որոնք ազգել են եղել պետություններ, բայց վերացել են։ Այսինքն մենակ դա ինձ հույս է տալիս, որ մեր գենի մեջ կա այդ պահպանվելու բնազդը, ես չեմ կարող դա բացատրել ինչ-որ ճշգրիտ հաշվարկներով։ Ուղղակի ես կցանկանամ, որ չհասնի դանակը ոսկորին, այսինքն դա էլ է մեր հա գիտակցության նվազությունից, որ մենք պետքա դանակը ոսկորին ասի, որ բան անենք, այսինքն մենք պետքա դառնանք մի քիչ ավելի երևի հա խորիմաստ, մի քիչ ավելի մտածող, հեռուն տեսնող։ Ես դա եմ համարում որպես թերություն, իսկ այն, որ ես վստահ եմ, որ վճռական պահին, եթե եղավ Սարդարապետյան ինչ-որ իրավիճակ, որ մենք պայքարելու ենք, կռվելու ենք, ես չեմ կասկածում դրանում, ու հայ ազգի պահպանվելու եւ հետագա զարգանալու մեջ էլ չեմ կասկածում։ Հարցն է, թե ինչքան փորձությունների մեջով մենք անցնենք, որ դրան հասնենք, ամբողջ աշխատանքը ուղղված է նրան, որ հնարավորինս անցնցում այդ ալիքների մեջով անցնենք։ Շնորհակալություն։ Իհարկե համաձայնվելով պարոն Գրիգորյանի այն դիտարկման հետ, որ
Սա աննախադեպ իրավիճակ չէ հայոց պատմության մեջ, այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, այսպես եղել է եւ այսպես դարձյալ կլինի, եթե մենք պատմության դասերը չսովորենք եւ համապատասխան հետեւություններ չանենք, կապված նրա հետ այդ հին նոր ներկայիս հայերի հակադրությունը հին հայերի հետ, այդտեղ իրոք այդքան էլ համամիտ չեմ, թեև կա հայտնի Յուրի Գումիլյովի այդ տեսությունը, որը գտնում է, որ հին էթնոսները որոշակի ժամանակ է գալիս, երբ այդ պասոնալ ազդակները սպառում են եւ բերում է օրինակ հույների օրինակը, որ տեսեք լինելով եվրոպական եւ համաշխարհային մշակույթի ակունքներում նրանք վերջին տասնամյակներում միայն սպառում են եւ ոչինչ չեն ստեղծում մեծ հաշվով եւ այստեղ իրոք այդ դեպքերում կա ինչ որ թարմ նոր արյուն ներարկելու անհրաժեշտություն իհարկե այստեղ պետքա տարբերենք, հա, երբ խոսում ենք ազգի մասին գլոբալ աշխարհասփյուր հայության մասին եւ երբ խոսում ենք պետության Հայաստանում բնակվող ժողովուրդի, այսինքն Հայաստանի եւ Հայաստանում բնակվող բնակչության մասին, օրինակ ինձ համար ես այսպես եմ տեսնում Հայաստանի մասշտաբով նոր արում ներարկելը կարող է լինել, տեսեք, ինչքան զարգացումներ եղան Սիրիա, Լիբանանում, այնտեղի հայությանը Հայաստանում բնակվելու համար բարենպաստ միջավայրի պայմանների ստեղծումը, որոնք գալով ինչ-որ կետեղ նաև կկարողանային նոր մշակույթ բերել։ Այդ այն մշակույթը, որը շատ է տարբերվում 5000 դրամով ընտրության ժամանակ, ասենք հանրապետական կուսակցության օգտին քվեարկելու այդ մշակույթից, եւ միգուցե հենց դա է պատճառը, այդ մտավախությունները, որ այդ նոր մշակույթը իշխանության համար վտանգներ կստեղծի, որ դրա պայմանները չեն ապահովում, բայց իրոք ես գտնում եմ, որ այսօր Հայաստանում փոփոխությունների համար շատ կարևոր է, որ Սփյուռքի տարբեր համայնքում գտնվող հայերը իրոք ոչ միայն այդ ցանկություն ունենան, ցանկությունը շատ-շատերը ունեն, այլ այդ համակարգային հնարավորությունները լինեն, որ նրանք այնտեղ կարողանան վերադառնալ եւ նոր մշակույթ տանեն, դառնան փոփոխությունների մասը, նոր համակարգի ստեղծման մասը, իրենց մտածելակերպով, իրենց արժեքներով, իրենց մշակույթով։ Շնորհակալություն։ Ավելացնելու բան ունեք։ Ոչ, այդքան է։ Պարոն Մարտիրոսյան։ Մի քանի կարևոր բաներ ասացին իմ գործընկերները, առաջինը հարցակողական չլինելու վերաբերյալ լիովին համամիտ եմ, բայց միաժամանակ նաև դա է եղել մեր անընդհատ փոքրանալու գրավականը եւ մեր հարևանների, հատկապես մեր հաշվին անընդհատ մեծանալու գրավականը։ Այն ժողովուրդները, որոնք այսպես անընդհատ պաշտպանողական են, մենք դա տեսանք նաև պատերազմի ժամանակ, թեև այս պատերազմը ակնհայտորեն դա արվում էր դավաճանական մղումներով, որովհետեւ մենք պարտվենք ներսից, բայց այնուամենայնիվ դա համապատասխանում էր մեր ժողովրդի եւ հասարակության ոգուն։ Պաշտպանվել, չհարցակվել եւ դրա համար հիմա մենք ատում ենք նրանց, ովքեր խոսում են, որ մեզ է անհրաժեշտ նոր պատերազմ, որում մենք հետ կբերենք այդ հողերը։ Ուղղակի թաբու է, այն ինչ որ ես հիմա ասում եմ, վստահ եմ, հազարավոր մարդիկ էկրանների առջև անիծում են ինձ եւ մտածում են, որ ես հիվանդ եմ հոգեկան, որ այդպիսի բան եմ ասում։ Առանց հասկանալու, որ առանց դրա մենք չունենք ոչ մի ապագա, մենք պիտի մեռնենք։ Եվ դա միակ տարբերակն է։ Բայց իհարկե մեր կիսագրագետների զանգվածներ կան, որոնք կարծում են, թե քաղաքակիրթ լինելը եւ արևմուտքին ձգտելը նշանակում է լինել пассив եւ գլուխը դեմ տալ դանակին։ Եվ երբևէ դանակը քո ձեռքը չվերցներ, որպեսզի քեզ մորթողին մահացու հարված հասցնես եւ լուծես քո ապրելու խնդիրը։ Ես ասում եմ ավելի կոնկրետ, մենք պարտավոր ենք պատրաստվել պատերազմի եւ ազատագրել այն տարածքները, որոնք մեր ապրելու գրավականն են։ Երևանում կյանքը կարող է շարունակվել միայն Շուշիի ազատագրմամբ, Հադրութի ազատագրմամբ, ավելին Եվլախի ազատագրմամբ, մինչև Քուր Արաքս։ Եվ այսօր այդ Քուր Արաքսը շատ ավելի ակտուալ է, երկու անգամ ավելի, քան այն ժամանակ, երբ մենք ունեինք ամբողջ Արցախի մի մասը մեր վերահսկողության տակ։ Քան հիմա, երբ չունենք այլևս Արցախ։ Հիմա դա շատ ավելի ակտուալ է։ Եվ պիտի ձգտենք դրան։ Եվ հիմարաբանությունները, թե ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ ոչ ոք չի կռվել։ Մենք չենք կռվել ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ։ Մենք կռվել ենք թուրքական աջակցության դեմ։ ՆԱՏՕ-ն ընդհանրապես կապ չուներ պատերազմի հետ,
եկեք այս գիտաբանություններից դուրս գանք եւ մեր դեմ չէր կռվում Թուրքիան իր ողջ բանակով, թուրքական լուրջ աջակցություններ ցուցաբերվում, կռվում էին թուրքական զորամիավորումներ, բայց կներեք, մենք շատ ավելի ուժեղ թուրքական զորամիավորումների շատ ավելի թույլ վիճակում ջախջախել ենք նույն Սարդարապատում, նույն Բաշապարանում, նույն Ղարաքիլիսարում։ Երբ մենք խելքի ենք գալիս, մեր ուղեղները աշխատեցնում ենք եւ կամք ենք դրսեւորում, մենք լավ էլ հաղթում ենք շատ ուժերն։ Եվ մի բան էլ ասեմ, այդ պարտվողական դավաճանողական գիծը, թե մենք ինչպես կարող ենք մեզնից հզորներին հաղթել, մեզ կջնջեն կես ժամվա մեջ եւ այլն, դա ուղղակի անասնական մտածողություն է, կներեք իհարկե արտահայտությանս համար, բայց էլի պիտի իրերը կոչենք իրենց անուններով, որտեվ միայն անասնական մտածողության շրջանակներում կարելի է այդպես հիմարաբանություններ դուրս տալ։ Եթե այդպես լիներ, ապա աշխարհում բոլոր ուժեղները վաղուց կերած կլինեին բոլոր փոքրերին, ոչ մի փոքր ապրած չեր լինի եւ ամեն ինչ կլիներ մաթեմատիկական ճշգրիտ հաշվարկով, որ ով ուժեղ է, ով մեծ է, նա իշխում է, նա տիրանում է ամեն ինչին, բայց աշխարհում ոչ, շատ հաճախ ճիշտ հակառակն է լինում, փոքրն է կլանում մեծին, ուժեղին իրենից տասնապատիկ ավել եւ այդպիսի հազարավոր օրինակներ կան պատմության մեջ, հազարավոր։ Երբ եւ եթե ունենում է խելք դա անելու կամք եւ գործողություններ է ձեռնարկում։ Մենք այդ ոչ մեկը չենք արել, դրա համար այսօր մեր վերջին ապաստանը դա է, որ մենք չենք կարող, մենք արդարացումներ ենք փնտրում, մեր ապիկարությանը, մենք ասում ենք, պիտի շուտ հանձնենք, որ այսքան զոհ չունենայինք, այսքան տարածք չկորցնենք, մի քիչ կորցնենք։ Մենք չենք ասում, որ ընդհակառակը պիտի պատրաստվենք, դրոններ առնենք, վարենք արտաքին լուրջ քաղաքականություն եւ դրա արդյունքում տեղի չեր ունենա այն ինչ եղավ, ընդհակառակը մենք առաջ կգնայինք։ Չէ, մենք անպայման պիտի պարտվողականություն քարոզենք։ Մենք պիտի հավատանք, որ մենք ողորմելի ենք, որ մենք ճիճու ենք, որ մենք պիտի նրանց կրենքի տակ լինենք, նրանք մեզնից մեծ են, հետեւաբար մենք պիտի նրանց հետ առևտուր անենք։ Այսինքն հիմա մենք գնում ենք մյուս ինքնասպանությանը, մենք սահմաններ ենք բացում։ Մենք երազում ենք տրանսպորտային կապերի մասին, մենք ապուշության գագաթնակետին ենք գնում, առանց հասկանալու, որ դա չինական Փարիսպ է, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բաց սահմանը մեր համար։ Դա մեզ պաշտպանում է դրսի բարբարոսներից։ Մենք ուղեղ չունենք այդքանը գիտակցելու համար, որպես հասարակություն։ Հիմա մյուսը, որ ես կուզենամ անդրադառնալ այդ թեմային, դա նա է, որ սա, այո, իմ գործընկերը ասեց, որ սա նորություն չէ մեր պատմության մեջ նախադեպեր ունի, ես համաձայն եմ, մենք անընդհատ կորցրել ենք երկիր, անընդհատ կորցրել ենք մեր անխելքության պատճառով քաղաքական, բայց նաև սա աննախադեպ է, նույնպես մեր պատմության մեջ, եւ սա նախադեպը չի եղել, ոչ միայն հայոց պատմության մեջ, սա ուզում եմ որպես պատմաբան ասել, այլև համաշխարհային պատմության մեջ։ Մի քանի անգամ ասել եմ։ Չի եղել համաշխարհային պատմության մեջ, երբ դավաճան ղեկավարներ եղել են պատմության մեջ, ոչ միայն ուրիշների, այլև մեզ մոտ նույնպես, մենք Պետրոս Գետադարձ ենք ունեցել։ Մենք ունեցել ենք Վասակսյունի, ինչքան էլ որ Վասակսյունին փորձեն այսպես լվալ հիմա, ժավելով մաքրել եւ այլն կապ չունի։ Մենք ունեցել ենք Մերուժան Արծրունի, հա, որին Ռաֆինը այդպես շատ ավելի վարսարկել կերպար։ Մենք ունեցել ենք այդ մարդկանց։ Եվ նոր շրջանում են 30 տարվա մեջ ենք ունեցել պետության ղեկավարներ այդպեսի, բայց աշխարհի պատմության մեջ ոչ միայն Հայաստանի չի եղել մի պետության ղեկավար, որը դավաճանությունը անի գաղափարական հիմքի վրա, բայց դրա համար իմ խորին համոզմամբ նաև գումար վերցնի, մտածի, որ կողքից էլ օգուտ անի։ Եվ գումար վերցնելու արդյունքում իմ խորին համոզմամբ ստանձնի պարտավորություններ, որոնք միայն գաղափարական դաշտում կարող էին մի քիչ ձևափոխվել, մի քիչ այս կողմ այն կողմ գնալ, հա, ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը նույն Ստոկհոլմյան սինդրոմով սիրում է թուրքերին, սիրում է թուրքական ուժը, սիրում է թուրքերի մեզ բռնաբարելու կարողությունը, սիրում է այդ ամեն ինչը, եւ մենք գիտենք, որ այդպիսի մարդիկ կան, հա, օրինակ անձամբ ինձ համար այդպիսին է, օրինակ Անտարեսի ղեկավար Արմեն Մարտիրոսյանը, որի հայտնի պոստը բոլորդ գիտեք, բայց դա այդպես հենց այնպես պոստ չի, չէ, դա թիմի իմ համոզմամբ արդյունքն է աշխատանքի, թիմային խորհրդակցությունների այսպես մենթալիտետի ընդհանուրի թիմի մտածողության արտահայտություն է, ոչ միայն այս ներկա թիմի, այլև Լևոնիստների թիմի։ Բայց անգամ այդ պայմաններում հնարավոր են վարիացիաներ, այսինքն տարբերակումներ, բայց երբ փողի գործոն կա, որը անպատկերացնելի է, դրա համար մենք նորմալ մարդիկս չենք ուզում հավատալ, որ կարող է մարդը փող վերցնի եւ երկիր ծախի, դա անպատկերացնելի է, բայց պատկերացրեք, որ անպատկերացնելի բաներ լինում են կյանքում եւ քաղաքականության մեջ։
Ընդ որում դա զուգորդվի իմ խորին համոզմամբ, իմ սուբյեկտիվ կարծիքով, բայց որը ես համարում եմ շատ հիմնավոր, սոցիոպատության, որը հոգեկան հիվանդության տեսակ է, եւ շատ ղեկավարներ ունեցել են սոցիոպատություն, այսպիսի տոքսիկ թունավոր միքս խառնուրդ կոկտեյլ որևէ պատմության մեջ ղեկավար չի ունեցել։ Մենք առաջինն ենք այս հարցում, ցավոք սրտի, էլի աշխարհում առաջինն ենք։ Առաջինն ենք եւ աննախադեպ է, որ այսպիսի ճակատագրական ազգակործան հետևանքներ ունեցող դավաճանության եւ դրա արդյունքում պարտության արդյունքում ունենք ոչ թե 10, այլ գուցե 10,000 հոգի, որոնք դեռևս պաշտում են ազգային դավաճանին, եւ միակն ենք, որը հանդուրժում է այսպիսի իշխանություն։ Աշխարհում նախադեպեր չկան։ Սա ամոթի գործոն է։ Ես ամաչում եմ, որ մենք ընդունակ ենք մեզ այսպես դրսևորել, ես հուսով եմ, որ մենք կսթափվենք, բայց այս խարանը մեր վրայից պատմությունը չի մաքրելու։ Մենք ինչքան էլ վաղն էլ թեկուզ իշխանապողություն տեղի ունենա, այս խարանը մեր վրա մնալու է։ Եվ այս առումով նույնպես աննախադեպ է։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ այո, ես Հայկի հետ միանշանակ համաձայն եմ։ Ես ինքս միշտ մտածել եմ, որ մենք չվերացող ենք, եւ այդ տեսության հետ համաձայն չեմ եղել, որ հին ազգերը սպառում են իրենց, որտեղ նույն կերպ հрьяաները, որոնք նույնպես հնագույն ժողովուրդ են, ճապոնացիները, որոնք հնագույն ժողովուրդ են, իրենք չեն սպառել իրենց, իրենք նորացվել են։ Մենք խնդիր ունենք նորացվելու, իսկ մեր նորացվելը պայմանավորված է միայն մեր խելքի գալով, մեր ազգայնական գաղափարների եւ ոչ թե նացիոնալիստական, այլ ազգային գաղափարների, ոչ թե շովինիստական, որը վատ բան է։ Այդ գաղափարների ներդրմամբ եւ վերջապես կիրառման սկիզբ, որովհետեւ սա մի աղետ է, որը մեզ համար, ես ասել եմ, ցեղասպանությունից ավելի վտանգավոր է, որովհետեւ ցեղասպանությունից հետո մնաց Հայաստանի մի հատված, որտեղ կյանքը շարունակվելու հնարավորություն եղավ եւ դրա պատճառով էր, այդ հատվածի արկայության պատճառով էր, որ մենք 30 տարով Արցախը ազատագրեցինք։ Հիմա մենք վտանգել ենք ամենավերջին հատվածը, մենք վերջին հատվածի կեսն ենք կորցրել, որը նշանակում է, որ արկա այսպես փոխկապակցված աշխարհում հայաստանցիները կարող են գաղթել, իսկ դա շուրջ 2 միլիոն հայություն է, 3 միլիոն թվին ես չեմ հավատում, որը նշանակում է, որ մենք կարող ենք կորցնել 2 միլիոն հայ Հայաստանի մեջ, սպիտակ ցեղասպանություն կոչեք, կարմիր, կապույտ, դեղին կապ չունի, դա նույնպես ցեղասպանությունը միայն դանակով մորթելով չի յաթաղանով, դա նաև երկիրը լքելով է, զանգվածաբար, եւ դրա արդյունքում կարող ենք երկիրը կորցնել, այսինքն մենք պետք է սթափվենք եւ հասկանանք, որ այո, մեր գենը կա ինքնապաշտպանության, մենք ապրել ենք մինչև այսօր, բայց մենք գործել ենք ճակատագրական սխալ, որը կարող է մեզ ճակատագիր արժենալ։ Եվ հիշեցնեմ մի արտահայտություն, որ իմ ընկերներից մեկն է ասում Նյու Յորքում, ասում է, գիտես, ամեն ինչ անգլերենով է ասում, ամեն ինչ կյանքում առաջին անգամ պատահում է առաջին անգամ։ Այսինքն մի բան լինում է առաջին անգամ։ Հիմա մեր առաջին անգամ մեր ոչնչանալը չպիտի լինի առաջին անգամ մեր վերջին անգամ ոչնչանալը, հասկանում եք, այսինքն մենք պիտի միշտ սա նկատի ունենանք, մենք պիտի չհանգստանանք։ Հիմա ես վստահ եմ, մենք 2-3 ամսից Երևանում էլի կյանքը կսկսի այսպես մի կերպ եռալ, թեև սարսափելի տնտեսական վիճակ է լինելու բան, եւ Հայաստանում մարդկանց մի մասը կսկսի մտածել, որ դե լավ, դե հարմարվեցինք, լավ, սկսենք ապրել, դե արդեն լավ, թշնամի չկա, խնդիր չկա, սա ինքնասպանության եւ թշնամու կողմից մեզ սպանելու միակ բան է, որտեղ վերջին նախադասությունը ասեմ, մենք պիտի հստակ գիտակցենք մի բան, թշնամին չի հանգստանալու, իրեն պետք չի միայն Արցախը, իրեն պետք է ամբողջ Հայաստանը առանց հայերի, իրենք իրենց ազգային գաղափարախոսությունը ադրբեջանցիները կառուցել են, պետություն են դարձել միայն մեզ վերացնելու գաղափարի շուրջ, առաջին փուլը իրականացրեցին շատ հաջող, հիմա ասում են երկրորդ փուլին, այդ փուլում մենք եթե չստափվենք, չհասկանանք, որ այսօր էլ սարդարապատ է ընթանում, մենք չենք ապրի եւ այդ պարագայում մենք իրոք ապրելու իրավունք չենք ունենա, ուրեմն իրենք արժանի կլինեն ունենալու մեր երկիրը, որովհետեւ մենք չգնահատեցինք եւ արժանի չեղանք, բայց ես որպես մեկը, որ հասկանում է սա, չեմ ուզում իմ հայրենիքը կորցնել մի քանի կամ մի քանի 100 կամ մի քանի 1000 անուղեղ անհայրենիք հիմար դավաճանների պատճառով։ Ես ուզում եմ պայքարել այդ հայրենիքի համար եւ հուսով եմ, որ մենք կհաղթենք։ Շնորհակալություն, պարոնայք։ Ուզում եմ ասել, լավ նոտայի վրա ավարտենք, բայց հուսով ենք այս
լավ նոտան կմնա մեր մեջ։ Ես ուզում եմ հենց այս լավ նոտայի վրա ավարտենք, այս լավ բարձր տոնայնության վրա։ Ինչպես ասեցիք, հուսով են կհաղթենք։ Ես էլ եմ հուսով։ Շնորհակալություն, պարոնեք։ Հաջողություն։